Ողջույն սիրելի ներկաներ, ուրախ ենք ձեզ ողջունել այս հյուրընկալ հարկի ներքո։ Ինչպես Ռուբեն Գրիգորյանի տիեզերքից եկածները և նրանց ծնողները գրքի շնորհանդեսը, այնպես էլ Ռուբեն Գրիգորյանի կողմից վերականգնած Արարչական տիեզերական օրացույցի, տոնացույցի շնորհանդեսը անց ենք կացնում Երևանի սրտում գտնվող շատ կարևոր մշակութային օջախներում։ Սիրելի ներկաներ, նախ շնորհավորում եմ բոլորիս երկու կարևոր երևույթների առթիվ, որոնք կարելի է ոչ միայն մշակութային անվանել, այլև պատմական, քանի որ հայկյան տոմարի վերականգնման վրա ջանք են թափել բավականին շատ մարդիկ, տարբեր սերունդների, տարբեր ժամանակների, բայց այն ամբողջությամբ վերականգնել հաջողվել է միայն Ռուբեն Գրիգորյանի շնորհիվ։ Քանի որ խոսք գնաց Ռուբեն Գրիգորյանի մասին, հարկ եմ համարում հիշեցնել մեր ամբողջ գործունեության, մեր հրատարակած գրքի, մեր եթերների, սեմինար դասախոսությունների ամբողջ բովանդակությունը, որ կարողանում ենք մենք բացահայտել, տեղի է ունենում Ռուբեն Գրիգորյանի և դիցերի անմիջական շփման միջոցով։ Այն փաստը, որ դեռևս ավելի լայն արձագանք չունի այս երևույթը, այս իրականությունը մեր երկրում և աշխարհում, պայմանավորված է նրանով, որ շատ շատերին անհավատալի է թվում այս փաստի գոյությունը, այսպիսի կապի իրողությունը, որի համար կրկին ու կրկին շնորհակալ ենք Ռուբեն Գրիգորյանին և իհարկե մեր սիրելի դիցերին ու միջոցով այս բացահայտումները կատարվում են։ Հավատացեք, մենք այն երջանիկներն ենք, ում բախտ է վիճակված ապրել այս ժամանակաշրջանում։ Լիլի ջան, իդեպ համամիտ չեմ, որ լայն արձագանք չի գտնում։ Դե ես ավելին եմ ակնկալում։ Քանի որ հիշեցնեմ, մեր հետևորդների թիվը ողջ աշխարհում 502 միլիոնի է արդեն հասնում։ Ընդ որում ոչ միայն հայեր, նաև այլ ազգի ներկայացուցիչներ։ Նշեմ նաև, որ անգլերեն լեզվով գիրքը վերցնում են, կարդում են մարդիկ, հայերենով թարգմանում են գիրքը Google Perevod թարգմանիչներով և կարդում են մարդիկ և ուրախություն բոլորիս, շատ շուտով մեր սեղանին կդրվի նաև ռուսերեն թարգմանությունը, ի շնորհիվ մեր պատմաբան Աշոտ Հարությունյանի։ Նաև ֆրանսերեն տարբերակը։ Այո, նաև ֆրանսերեն տարբերակը Արմինե Հովսեփյանի ջանքերով թարգմանված, կարծում եմ այս երկու գրքերը միասին կդրվեն մեր հանդիսատեսի սեղանին ընթերցողի։ Սիրելի ներկաներ, թույլ տվեք շնորհավորել նախ և առաջ իսկական, հայկական, տիեզերական նոր տարվա առթիվ, որը նշվել է 3 գիշերը, սկսվել է նոր տարին և առաջին անգամ մենք բախտ ունեցանք մեր սիրելի երկնավորների հետ նշել նույն օրը տիեզերական նոր տարին։ Երկար կորստից հետո։ Այո, կարելի է ասել մոտավորապես մի 1800 տարի անց, կոպիտ հաշվարկով։ Այնպես որ կրկին շնորհավորում ենք բոլորիս և տոնացույց, օրացույցի և նոր տարվա առթիվ։ Մի հիշեցում, որ հարգելի ընկերներ, նոր տարին պետք չէ շփոթել, խառնել ամանորի հետ։ Քանի որ ամանորը դա օգոստոսի 18-ին ենք տոնում ենք և ամի հետ է կապված, այսինքն դա ցորենի ցանքի հավաքի ժամանակաշրջանն է, այսինքն մենք առաջին պտուղներն ենք հավաքում, բերքահավաքն ենք անում, վերջին ներողություն, վերջին բերքահավաքն ենք արդեն անում, դա ամի հետ է կապված, շատերը ամանորը շփոթում են նոր տարվա հետ։
ոչ միայն շփոթում ենք, այլև Շնորհավորում ենք։ Նաև ասում ենք շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Ասում ենք դա, սիրելի հետևորդներ, պետք է ճշմարտությունը մինչև վերջ ասել։ Հունվարի 1-ը Լյուցիփերի ծննդյան օրն է, որ մենք տոնել ենք շատ երկար ժամանակ, իսկ նա տնօրինել է վերջին 2000 տարում երկրագնդի վրա ընթացող ամբողջ քաոսը, բարեբախտաբար նա այսօր չկա, բայց մենք տոնել ենք նրա ծնունդը։ Ինչ վերաբերվում է նոր տարվան, որը ամանորի հետ կապ չունի, Սուրբ ծնունդ կոչվածը նույնպես ոչ թե ամսի 6-ին է եղել, այլ 6-ին եղել է ամսի դեկտեմբերի 25-ին, ներողություն, ես մի բան զգուշացնեմ, մենք բոլոր ամսաթվերը եւ ամսանունները առայժմ կասենք ժամանակակից այսօրվա տոմարով, որպեսզի շփոթություն չառաջացնենք։ Մնացած ամբողջ մանրամասնությունները կարելի է օրացույցով արդեն հետևել։ Ամսի 6-ը եղել է Սուրբ Հուդայի ծննդյան հայտնության օրը, ոչ թե ծնունդը, եւ հայ առաքելական եկեղեցում ողջույնի խոսքի մեջ պահպանվել է այդ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավի մեջ, հայտնեցավն է միակ ճշմարտությունը այդ ամբողջի մեջ, ոչ մի Քրիստոս չի ծնվել այդ օրը, հայտնվել է Հուդան, հայտնվել է նրա ծննդյան լուրը ազգությամբ հայ 3 քրմերի կողմից, ովքեր հասել էին տեղ։ Այժմ ուզում եմ ձեզ ներկայացնել 4 դիցերի։ Լիլի ջան, ոչ մի կերպ մեզ չհաջողվեց մեր հաղորդումների ընթացքում ամեն անգամ ասում էինք, որ այսօր պիտի անպայման խոսենք նրանց մասին, բայց այդպես էլ չհաջողվեց։ Երևի միգուցե դա էլ ճիշտ էր, այո, այսօր այս հարթակից պիտի խոսեինք, քանի որ նաև անմիջականորեն կապված է հենց տոնացույց օրացույցի հետ, նրանց անունները։ Ցավոք սրտի մեզ մոտ շատ հնչյունափոխություններ են տեղի ունեցել։ Բառերի մեջ ոչ պատահական Գոհար ջան։ Այո, ոչ պատահական, մեր հակառակորդի ձեռքով։ Բայց այսօր ժամանակն է այս ամենը վերականգնելու, որովհետև անգամ մի տառի փոփոխությունը, բառի, հնչյունի փոփոխությունը շատ մեծ ճակատագրական հետևանքներ կարող է թողնել։ Եվ ես կարծում եմ, որ թողել է հենց այս պարագայում։ Ինչ խոսք։ Խոսքը տարվա 4 եղանակների մասին է։ Մեր իմացած գարուն, ամառ, աշուն եւ ձմեռ։ Բայց եկեք ու տեսեք ինչ է պարզվում, ոչ թե գարուն, այլ գաունդ։ Եկեք վերլուծենք, ինչ է նշանակում գաունդ։ Կարծում եմ արդեն իսկ պարզ է։ Գա սերմը, ցանենք սերմը։ Իսկ երբ ասում ենք գար ունդ, այսինքն մենք խոսում ենք երանի թե գար ունդը, երանի թե գար սերմը։ Մենք նաև դրանով մեզ զրկում ենք մեր բերքատվությունից, առատությունից, լիությունից։ Տեսեք, ընդամենը մեկ տառի շփոթությունը, մեկ կամ երկու կարող է բերել նման հետևանքների։ Այո, իմաստային մեծ փոփոխությունների եւ կորստի։ Նույնը կարող ենք ասել ամառի մասին, ոչ թե ամ-ար, այլ ամ-ար։ Այսինքն մենք գիտենք, որ ամը դա ուտելիքն է, Ուտելիքը, այո, ամը դա ուտելիքն է, իսկ հացը։ այո, արը դա արարելն է։ Այսինքն ինչ որ մենք ցանել ենք գարնանը, մենք պետք է մշակենք ամռանը, որպեսզի գա ժամանակը եւ սերմերը վերցնենք աշնանը։ Խնդրեմ Լիլի ջան։ Ամի արարումից հետո գալիս է աշունդը, աշել ունդը։ Ունդը նույն սերմն է, բերքն է մեծ առումով եւ արդեն բերքը տեսնելու ժամանակը մենք անվանել ենք աշունդ, աշել ունդը։ Ոչ թե ձմեռ, այլ ցմեռ, մինչ մահ, երբ որ տարբեր պատճառներով եւ ուտելիքի սակավության, եւ ցրտի,
Եվ ամեն անհարմարությունների պատճառով, որ պատճառում է մեզ ձմեռը, մարդկությունը, կենդանական աշխարհը, բնությունը հասնում է մինչև մահվան եզրը, այդ իմաստով է ցմեռ բառը գործածվել։ Եվ ինչպես բանից պարզվում է, հնագույն ժամանակներում, երբ հայկյան այս տոմարով են առաջնորդվել մեր նախնիները, այսպիսի կլիմայական անոմալ երևույթներ չեն եղել, ոչ միայն անոմալ երևույթներ, այլև մարդկանց համար ապրելու համար իդեալական պայմանները եղել են ամենացուրտը -8 աստիճանից մինչև ամենաշոգ 35 աստիճան պայմաններ։ Կլիմայական այդպիսի պայմաններ են գործել։ Եվ ինչպես մեզ խոստանում են մեր երկնայինները, եթե մենք անցնում ենք հայկյան, տիեզերական, արարչական տոմարի կիրառմանը, այլևս վերադառնալու են մեզ մոտ նույն կլիմայական պայմանները։ Գոհար ջան, մի հատ անդրադարձ կատարենք հենց ցանելու գործընթացին։ Այո, Լիլիթ ջան։ Օրինակ հիշենք ցորենի ցանքը։ Գարնանացանը իրականում պետք է լինի մեր տոմարով ասենք, այսպես, փետրվարի 23-ից 25-ը ընկած ժամանակահատվածում։ Բայց եկեք ու տեսեք, որ կան գոտիներ, որ հնարավոր չի, եւ դրա իրական սկզբնական ցանքը եղել է Մշո դաշտում եւ նրան հավասար բարձրադիր գոտիներում։ Իսկ օրինակ եթե վերցնենք այսօր Սիսիանի, ասենք տարածաշրջանը, Շիրակի տարածաշրջանը, այո, հնարավոր չի այդ սեզոնին որևիցե ցանք կատարել եւ հենց այստեղ էլ գալիս է, այո, հենց խոսում ենք այն մասին, որ մենք կորցրել ենք տոմարը, նրանք մեզ պատժել են, մենք զրկվել ենք եղանակային մեր ճիշտ կլիմայական պայմաններից եւ ստիպված էլ պիտի համակերպվենք եւ քիչ բերքի հետ եւ այն ինչ որ ունենք նրա հետ։ Եվ իսկապես նրանք մեզ խոստացան, եթե մենք վերադառնանք իսկապես արարչական տոմարին, նրանք մեզ կվերադարձնեն ճիշտ կլիման։ Նաև շատ ու շատ հարցեր ունենք մենք, որը կապված է տոմարի խախտման հետ, Լիլիթ ջան։ Ինչ խոսք։ Անցնենք, կարելի ասել, բուն նյութին։ Սիրելի հետևորդներ, տոմարը ինքնանպատակ չի վերականգնվել եւ ընդհանրապես կիրառությունը հասկանալի է, որ կյանքի բոլոր ոլորտները հիմնված են եղել ճշմարիտ տոմարի վրա։ Ինչով է դա առանձնահատուկ կամ ինչ տարբերություն, հիմա այլ կերպ է կոչվում, այլ ամսաթիվ է ենթադրենք, բանից պարզվում է արմատական են տարբերությունները։ Ամբողջ ոչ միայն ուրեմն գարնանացան եւ աշնանացանն են առաջնորդվել ճիշտ տոմարով, այլև օրինակ շենքերի կառուցման ժամանակաշրջանը, շինարարություն, երբ կարելի է անել եւ ինչ սկզբունքով։ Եթե ձեզ հետ այքրքիր է մանրամասները կարող ենք ասել, եթե ոչ… Ինչու՞ չէ, Լիլիթ ջան, խնդրեմ։ Ուրեմն, արգելված է եղել քարով շինարարություն կատարել հոկտեմբերի 25-ից մեր ժամանակակից տոմարով մինչև փետրվարի 25-ը, այսինքն կարելի ասել ձմռան ընթացքում։ Ձմռան ընթացքում շինարարությունը թույլատրելի է եղել միայն կոպիտ ասած ալիզով, այսինքն կավի հետ տրորված ծղոտի կամ կանեփի կտրտված զանգվածով կամ եղեգի եւ այլն։ Իսկ քարով շինարարություն կատարելուց առաջ պետք է մայիսի 10-ից մինչև հունիսի 10-ը հատուկ փոսերի մեջ կրաշաղախի թթվեցում կատարվեր, ինչպես վկայեց Աշոտ Հարությունյանը իր բացահայտումն է սա։ Այսինքն մեկ ամիս այդ կրաշաղախը պետք է հասունանար, որպեսզի նա հետո ծառայեր որպես ճիշտ շաղախ։ Այ որ մենք զարմանում ենք մեր բազմադարյա բերդերի ամրոցների շինությունների ամրության վրա, հենց
խնդիրը նա է, որ մենք չենք պահպանում այսօր այդ տեխնոլոգիաները։ Բացի թթվեցումը, որ պիտի անհրաժեշտ մի ամիս տևեր, անմիջապես կիրառումից առաջ 1 տոննա շաղախին խառնվել է իսկապես 1000 ձվի սպիտակուց եւ նոր կիրառվել է այդ շաղախը այլևս կարելի ասել ծայրահեղ ամուր է եղել այսինքն ամեն ինչ ժամանակացույց է ունեցել եթե հիշում եք մեր եթերներում արդեն նշել ենք որ շաբաթը ունեցել է ոչ թե 7 այլ 8 օր ընդհանրապես այս 8-ի դուրս մղումը բոլոր ոլորտներից կատարվել է Այ մի շատ կարևոր ոլորտում էլ է դուրս մնացել Բանից պարզվում է, որ մեկ շաբթին, որը դուրս են թողել ժամանակակից տոմարում, արգելված է եղել ամուսնությունների համար։ Ինչու՞։ Որովհետև մեկը կենտի միայնակի խորհրդանիշն է։ Չէր կարելի ամուսնանալ, իսկ հիմա ով գիտի տիեզերական մեկ շաբթին երբ է։ Չգիտենք, որովհետև մենք 7-օրյա շաբաթով ենք ապրում, առանց իմանալու ընդհանրապես որ օրվան է համապատասխանում իհարկե ովքեր օրացույցը ձեռք բերեցին շատ լավ կարող են հետևել համեցիր գարջան Քանի որ խոսեցինք ծորենի մասին եւս մի կարևոր հիշատակում եմ ուզում անել այն որ ծորենն առաջին անգամ ցանվել է 3,455,995 տարի առաջ մեզանից Եվ նրա արարողը Սուրբ Սրբոց դից Սորենն է։ Այո։ Տեսեք, ամեն բան արարվել է արարչի կողմից։ Ամեն բույս, ամեն սնունդ, ամեն ինչ, սկզբնական։ Միակ մթերքն է, միակ հացահատիկն է, որ արարվել է դիցի կողմից։ Եվ որի համար էլ նա հենց արարչից ստացել է Սուրբ Սրբոց դից կոչումը եւ տիտղոսը։ Գլգիլի մասին կարելի է հիշել։ Այո, ասա։ Գարջան։ Մինչև ծորենի արարումը Սորեն դիցի կողմից երկնայինները օգտագործել են գլգիլ հացահատիկը։ Դեռևս ծորենը Ինչպես Գլգիլը միայն սասունում է աճում։ Գուցե հիմա Ունեն գլգիլիսեր, եւ ցանում են։ կտակ մեզ Կարողականությամբ Մենք կսպասենք ձեր Այո։ Ես իմ դրանց դեմ ցանել են եւ հիմա էլ ունեմ իմ ընկերը բերել էլի սասունից գրացել էլի բերել են։ Մենք ձեզ էինք փնտրում, պարոն Սարգսյան։ Նման հատ գոյություն չունի աշխարհում։ Այո, եւ մինչեւ ծորենը հենց դա է ծառայել որպես հացահատիկ։ Շատ ուրախ ենք, որ ունենք կա։ Եվ մենք փնտրում էինք եւ գտանք։ Քանի որ խոսք գնաց ճիշտ ամուսնության վերաբերյալ պատկերացրեք, մենք գիտենք, որ ամուսնացող զույգը պիտի 9 պարամետրերով համապատասխանի, 9 զգայարաններով, մագնիսական դաշտով, էներգետիկ դաշտով եւ այլն։ Պիտի մեկ շաբթի օրը չկայանա այդ հարսանիքը։ Ժամանակակից այս սարսափելի վիճակագրությունը ընտանիքների կազման եւ կազմալուծման պայմանավորված է մի շարք հանգամանքներով, որ մենք կորցրել ենք։ Ամեն ինչի հիմքում տոմարն է ընկած, ամեն ինչի հիմքում։ Եվ տոմարը եւ գիտելիքը, մեծ առումով գիտելիքը։ Դե Եվ մի փոքր էգոիզմը բավական է լինում ընտանիքները փլուզելու համար։ Երկբա այս գործընթացը շարունակվում է, ցավոք։ Ուրեմն ընտանիքի ամրությանը նպաստող հանգամանքներից մեկը եղել է Սուրբ Սարգիզի, Սուրբ Դից Սարգիզի տոնը։ Այն որ Սուրբ Սարգիս ենք ասում, Սարգիս չի, Սարգիս է, որը Սուրբ Սրբոց երկնային եւ երկրային տեր տիրուհիներ Արամազդի եւ Անայդայի որդին է,
աղի բլիթի այդ ֆենոմենը իսկապես գործում է նրա միջոցով, նա է ապագա կնոջը կամ ամուսնուն, կողակցին կամ ամուսինի ընտրությունը ցույց տալիս նրանց, ովքեր կերել են, եւ դա մշտական ֆիքսված ամսաթիվ ունի մեր օրացույցով փետրվարի 28-ն է։ Ինչ գործառույթ ունի Սուրբ Սարգիսը, նա միայնակ ճանապարհորդներին բարեհաջող տեղ հասնելու օգնությունն է ցուցաբերում եւ իհարկե ապագա զույգի ընտրության հարցում հուշում է կատարում, որը հավատացեք փաստորեն ճշգրիտ է, իրոք այդպես է։ Այսինքն եւս մի հուշող, նպաստող հանգամանք է սա ապագա զույգին ընտրելու հարցում։ Լիլիթ ջան, միգուցե խոսենք տիեզերքում տեղի ունեցող այսօրվա իրադարձությունների մասին։ Այս առիթով շատ զանգեր ենք ստանում, բոլորը անհանգստացած են եւ համոզված եմ այս թեման բոլորին է հետաքրքրում։ Իսկապես մենք երբեք չէինք սպասում, որ ականատեսը կլինենք այս երևույթների, ինչը որ տեղի է ունենում, բայց ուղղակի էլի եմ ասել ու ասում եմ, որ մենք այն երջանիկներն ենք, որ այս ժամանակաշրջանն ենք ապրում հենց Ռուբեն Գրիգորյանի հետ միասին, որովհետև ինչ որ իսկապես տեղի ունեցավ տիեզերքում եւ դեռ շարունակում է տեղի ունենալ, դա նրա շնորհիվ է։ Սա կարող ենք համարձակորեն բարձրաձայն ասել, որովհետև գիտեք Արարիչը շատ անելիքներ ունի, երբեմն մենք անգամ պատկերացում չունենք, թե նա ինչով է զբաղված, բայց ողջ տիեզերքն է նա կառավարում։ Իսկ այն ինչ որ վերաբերվում է բերք, բարիքին, մարդկանց, մարդկությանը, դրա համար էլ արարվել են այս 8-ը եւ նրանցից ծնված երեխաները, դիցերը։ Եվ այնուհետև մենք, դե մենք էլ նրանցից մեկն ենք, հիմա դարձանք այսպիսին։ Եվ ինչ է տեղի ունենում, վստահելով նրանց, որ նրանք իսկապես ճիշտ կանեն իրենց աշխատանքները, բայց եկեք ու տեսեք, որ իսկապես մարդկային թուլություններ կան նաև եւ մեզ մոտ եւ նրանց մոտ։ Այսինքն մարդու կամքի ազատությունը կարող է բերել քայլերի, կարող են բերել անդառնալի հետևանքների։ Եվ միգուցե այս 4 միլիոնների տարիների ընթացքում տեղի չի ունեցել այնինչ այսօր տեղի ունեցավ։ Երևի դրա համար էլ իրենք մի քիչ ավելի այսպես հանգիստ էին ու արխային էին, ասեն ժողովրդական լեզվով ասած, որ ոչինչ, մեկա միևնույնն է, Արարիչը զբաղված է իր գործերով, բայց չէին պատկերացնում, որ Արարիչը մի օր կարող է շրջվի ու տեսնի, թե ով ինչ է անում, եւ էլ չես կարող դու ոչ Արարչին խափես, ոչ համոզես, ոչ ասես, այդ ես չէ են մեկն էր մեղավոր, ամեն մեկն իր արածի համար պիտի պատասխան տա։ Եվ մենք բազմիցս ենք ասել այս մասին։ Ինչ կանենք մենք մեր արածի համար ենք պատասխանատու, ինչ կանեք դուք ձեր արածի համար, ինչ կանեն նրանք էլ իրենց արածի համար են պատասխանատու։ Եվ եթե մեր պարագայում այդ պատիժը կարող է ընդհանրապես մեզ տանել մահվան, եւ իսկ նրանց պարագայում այդպես չի։ Եվ երևի միգուցե նրանք այդ պահին երանի կտան այն մարդկանց, ովքեր այստեղ ուղակի մահանում են, թեկուզ եւ մի քիչ չարչարվելով եւ տանջվելով։ Նրանց համար այդ պատիժը սարսափելի է, սարսափելի։ Ինչ է տեղի ունենում, ուղղակի ուզում եմ ասեմ ինչ է տեղի ունենում եւ որոշներն արժանացել են այդ պատժին եւ որոշներն էլ հերթ են կանգնած, որովհետեւ երկար է process-ը, տանջալից է process-ը եւ ուրեմն եթե սովորաբար 33 ժամվա ընթացքում, թե 22 ժամվա, 19-ից 21 ժամվա ընթացքում ոչնչացումն է գնում հոգու, եթե մարդը իջել է իր վարկանիշով եւ հասել այդ ոչնչացման շեմին, հոգին բնականաբար ոչնչանում է, երբ որ 15 հոգու վարկանիշ է լինում։ Ընդհանրապես դա տևում է 19-ից 21 ժամ։ Իսկ եթե նրանք են այդ սխալները գործել եւ Արարիչը մի օր բացում է այդ չիպը, որի մասին մենք խոսել ենք, չէ՞, գիտակցություն, հոգի եւ այլն ամեն ինչ, այսպես դնում է ու նայում է, տեսնում թե ով ինչ է արել, ինչ չի արել այս տարիների ընթացքում,
Նրանց համար այսա շատ դաժան է լինում։ Ուրեմն 9 օր 1000-ից ավել ջերմաստիճանի ներքո։ Ուղղակի կարելի ասել կապտիտ, ինչպես կասեն հայերեն։ Այս վիճակում ու այդ բոլոր 9 օրերի, այո, ծխեցում։ Եվ այս 9 օրերի ընթացքում նրանք իրենց աչքի առաջ տեսնում են այն, ինչ իրենք արել են եւ ինչի արդյունքում արժանացել են դրան։ Այսինքն սա նշանակում չեն արել, որ պիտի անեին։ Նաեւ թերացումներից։ Այո։ Քանի որ նշեցինք մեր հաղորդումներից մեկում, որ այդ բախտին արժանացել են նաեւ Արամազդի սերնդի որոշ դիցեր, որոնք իսկապես պետք է անեին մեզ համար կարևոր գործեր, եւ չեն արել եւ արժանացել են, այո, հենց այդ պատժին, իրենց գործառույթը չկատարելու համար։ Էնպես որ մեզ էլ այդքան լավ օրեր չեն սպասվում։ Ես չեմ ասում իհարկե, որպեսզի մենք այսպես խառնվենք իրար, վախենալ, բայց մենք պարտավոր ենք դա ասել եւ պարտավոր ենք պատրաստ լինել դրան։ Քանի որ մենք արդեն մի քանի տարի է ինչ լսում ենք, գիտենք եւ այսօր ժամանակն է ասել, այդ մաքրման process-ը երբ որ վերևում վերջացավ, սկսվելու է այստեղ։ Շատ շուտով։ Եվ այո, դա շատ շուտով է տեղի ունենալու։ Եվ նշենք, որ վարկանիշը շատ կարևոր մեծ դեր է խաղալու այստեղ արդեն։ Այսինքն նրանց ասելով, սա կոնկրետ երկնային եւ երկրային տիրուհիներն են ասում, բավական արդեն մի քանի ամիսներ է, ինչ նրանք եկել են այստեղ եւ թվով մոտավորապես 300-ից ավելի դիցեր, ովքեր մի քանի 100,000 գիտելիքների են տիրապիտում եւ 3-ից ավել միլիոն տարեկան են։ Պատկերացրեք, իրենք ինչ թիմով են այսօր եկել եւ մեր կողքն են գտնվում, որովհետեւ գիտեն ինչ օրեր են մեզ սպասվում եւ ինչ օգնություններ է անհրաժեշտ լինելու մարդկությանը եւ ոչ մի անմեղ մարդ, ոչ մի իրենց սահմանները գծած, այդ սահմաններից բարձր մարդ չի տուժելու այս ամենից, բայց այն մարդիկ, ովքեր կունենան 60-ից ցածր վարկանիշ, հոգու եւ մարմնի համատեղ, այն նրանք մտածելու շատ բան ունեն։ Եվ ասվում է սա ինչի համար, որ գոնե իսկապես մտածեն եւ փորձեն բարձրացնել իրենց վարկանիշները։ Մենք հուսով ենք այս 3 տարիների ընթացքում, որ այս աղետները ամենատարբեր տեղի են ունենալու, կհասցնեն շատերը ուշքի գալ եւ իրենց վարկանիշները բարձրացնել, այլապես փրկվելու ելք չունենք։ Ավելացնեմ, սիրելի հետևորդներ, որ վարկանիշի անկումը կարող է տեղի ունենալ այնքան աննկատ եւ անսպասելի, որ ապշելու բան է։ Անկամ վերջերս մի այսպիսի փաստ արձանագրվեց, որ 92 միավոր վարկանիշ ունեցող մարդու մոտ անկում գրանցվեց մինչև 30 աշճան, 30% ներողություն։ Այսինքն ժամանակավոր ընդհանրապես մենք գիտենք, որ անդառնալիության շեմը 91%-ն է։ Բայց ինչ է բանից պարզվում։ Եթե բոլոր նախորդ կյանքերի միջին թվաբանականով 65% չի վաստակել մարդը վարկանիշ, միևնույն է այս վերջին կյանքում վտանգը շատ մեծ է կորուստ ունենալու։ Ինչու՞։ Որովհետև նա չունի այն բագաժը հոգու փորձառության, որը նրան թույլ կտա չշեղվել, չգայթակղվել, սխալներ քիչ գործել։ Այնպես որ իսկ որ կոնֆլիկտները սրվել են երկրագնդի վրա, միանշանակ այդպես է։ Բոլոր հարթություններում գնալով ավելի սրվում են։ Դա բերել է նրան, որ շատ բարձր վարկանիշով մարդկանց թիվն է շատացել եւ հսկայական անկում է ապրել ընդհանուր մարդկության վարկանիշը։ Այսինքն գնում է զտում, տարանջատում ամեն մեկիս մակարդակով եւ պետք է շատ ուշադիր լինել, որպեսզի այդ անկումը թույլ չտանք ամեն մեկս մեր տեղում։ Չգիտեմ, վարկանիշի պահով էլ ասելիք ունենք։ Ինչը։ Առաջին հերթին մարդու գիտակցությունն է ընկնում։
գիտակցության հետ շատ կապված է, այսինքն վարկանիշը բարձրանում է, երբ մարդու տրամաբանությունն ու գիտակցությունն են բարձրանում։ Այս հարցին ես պատասխանեմ, ուրեմն վարկանիշը անձնական, եթե շատ եք ուզում ստույգ իմանալ, Գոհարին կգտնեք համացանցում եւ կդիմեք իրեն, ես այլ բան ասեմ։ Այս հարցը շատ ենք մենք մեզ տալիս, պարոն Ռուբենին տալիս, ասենք մարդը ինչպես կարող է հասկանալ, որ ինքը գրանցում է վարկանիշի բարձրացում։ Կամ անկում, ես բարձրացման մասին խոսեմ, հակադարձ process-ը կնշանակի անկում։ Եթե դուք ունենում եք վարկանիշի բարձրացում, դուք ակամա զատվում եք, անջատվում եք ձեր միջավայրում։ Դուք դառնում եք աշխատանքի մեջ ավելի վստահելի, ընտանիքում ավելի կայացած, մի խոսքով բոլոր հարթություններում դուք սկսում եք ավելի ճիշտ դրսևորվել եւ ունենալ ավելի մեծ հաջողություն։ Ձեր ինքնահաստատումը բոլոր ոլորտներում կատարվում է։ Դուք կարող եք չիմանաք բացարձակ ձեր վարկանիշը բարձրանում է, բայց այդ երևույթները մատնանշում են հենց վարկանիշի բարձրացում։ Եվ Ինչպես հերթով ժողովուրդ ջան։ Իմանա իր վարկանիշը ինչքան է, եւ այս այդն դա զսպող գործոն կդառնա, որ այսպես ասած ոգևոր այլասերումը պսկումը կանգնացնի եւ ստեղ ունենա աճ։ Տվեք այդ մեթոդոլոգիան հանրամատչելի ձևով, բրոշուրի ձևով, գրքուկի ձևով, ոնց ուզում եք։ տրված է դա։ Գիտեք ինչ, ամեն մարդու հետ սա պահանջում է անհատական մոտեցում։ Բացահայտված է։ Համեցեք մեր սեմինար դասախոսություններին, ժողովուրդ ջան։ Մենք չենք կարող ամեն ինչ ամեն օր նստել եւ գրքի տեսքով հանձնել, որովհետեւ այնքան նուրբ շեստային գրքում այդ ամենը կա։ Այո։ Հիմա եթե մենք ստիպված ենք լինում նորից մանրամասն պարզաբանումներով դա ասել, բան չի փոխվում դրանից։ Պատկերացնում եք ինչ շերտազատում ամեն մեկին առանցին, որովհետև իսկապես կա գրքում եւ մարդիկ գալիս են այնպիսի հարցեր են տալիս, որ ապշում ես, որ նա չի հասկացել գրքում դա կարդալու։ Լավ, եկեք այն 100 հազարավոր միլիոնավոր մարդիկ այլևս ձեր չեն անալիզացնի, ստացվում է ինֆորմացիոն։ Թույլ կտաք։ Դեպի ձեզ, ավելի լավ է հանրամատչելի ձևով տրվի, ստացվում է։ Հիմա ես հանրամատչելի մի եղանակ եմ ձեզ ասում։ Լսեք։ Պարոն Հունանկը լսեք։ Հարցը տվել եք, լսեք պատասխանը խնդրեմ։ Վարկանիշը բարձրացնելու համար եկեք ես այսօր բոլորիդ առաջարկեմ մի մեթոդ, մի տարբերակ, որը անձամբ ես եմ կիրառել։ Եվ մեր երեկվա վերջին տվյալներով, քանի որ գիտեիք պարոն Ռուբենի հետ միասին մենք տոնում էինք նոր տարին եւ տոնացույց օրացույցի այո այս շնորհանդեսը մենք նախապես տոնեցինք։ Նա մեզ անակնկալ էր արել եւ մեզ մեր վարկանիշները ասեց։ Ուրեմն ես ասեմ ինչքան էր իմ վարկանիշը, եթե Լիլիթը կուզի թող իրեն ասի, եթե ոչ։ Եվ ասեմ, թե ինչքանից է այդքան բարձրացել եւ ինչ մեթոդ եմ կիրառել։ Եթե չեմ սխալվում 106.2 հոգու եւ մարմնի համատեղ։ Եվ 99.6, եթե չեմ սխալվում, հոգու վարկանիշը։ Դեռ չէ, մի փոքր ունենք, հոգին պետք է անպայման 100-ի հասնի եւ այդ դեպքում այս երկու համատեղ վարկանիշների արդյունքում կնոր կանցնես անմահության տիրույթ։ Ուրեմն այս գիտելիքներն իմանալուց առաջ, կոնկրետ վարկանիշը իմանալուց առաջ, գիտելիքներն արդեն գիտենք, բայց որ նաեւ գոյություն ունի վարկանիշ, այ որովհետեւ մեզ այնքան շատ էր հուզում այս հարցը, ինչու Ռուբենի հետ անմիջապես հանդիպումը։
այդ մենք ինչու ենք պակաս իրենից կամ շատ մարդիկ կան, ինչու ոչ իրենց, ինչու Ռուբենը եւ ու սկսեցինք պրպտել։ Եվ հենց այդտեղից էլ ասում միգուցե գոյություն ունի այնպիսի մի վարկանիշ, որ դու պիտի այդ շեմը հատես նոր ուղղակիորեն միգուցե այդ միտքը իրենք հուշեցին։ Եվ այո, անմիջապես տեղում հաստատեցին, որ այո, գոյություն ունի այդպիսի վարկանիշ, որ նրանից հետո նոր միայն թույլատրելի է կապը նրանց հետ։ Այսինքն մարդու գիտակցական այնպիսի մի շերտ, որը քեզ հնարավորություն կտա նախընկալելու ով է կանգնած քո դիմաց եւ այո, եւ նրա ներկայությունը, եւ գոյությունը, եւ ասածը ընկալելու, թե չէ ասենք օրինակ գան կանգնեն 20%-անոց վարկանիշով մեկի դիմաց, ինչ խոսեն այդ մարդիկ կամ ինչ շփում հաստատեն նրանց հետ։ Եվ ես համարձակորեն ցանկացա, որպեսզի իմանամ իմ վարկանիշը։ Իհարկե Ռուբենը չէր ուզում ասել, քանի որ մտածում էր, միգուցե վատ զգամ, նեղվեմ, չգիտեմ, ինչ պատճառներով, ասացի չէ, ես պատրաստ եմ, ես տեսակով այնպիսի մարդ եմ, որ ես պատրաստ եմ ամեն ինչի, բայց իմանամ, որ հետո փորձեմ բարձրացնել։ Եվ պարզվեց, որ վարկանիշս 63 էր, հոգունը բարձր էր, 94, բայց մարմնի և համատեղ վարկանիշը 63 էր։ Եվ հենց այստեղից էլ առաջացան այդ հարցը, որը որ դուք տալիս եք, ինչ անել, որպեսզի մեր վարկանիշն էլ այդքան բարձրանա։ Իսկ այդ ժամանակ Ռուբենի վարկանիշը արդեն վաղուց 100-ն անցել էր եւ հոգունը եւ ֆիզիկական մարմնինը։ Ու ես հենց այդ հարցը իրեն էի տալիս, այդ ինչպես եք անում, որ ձեր վարկանիշը այդպես բարձրանում է։ Գաղտնիքը մեզ էլ ասեք, մենք էլ իմանանք։ Լիլիթը այդ մասին արդեն ասաց։ Եվ առաջին եւ ամենահեշտ մեթոդը, որը ամեն մարդ կարող է կիրառել, սա է։ Դուք պատկերացրեք, որ ձեզ հետևում են ամեն տեղ եւ ամենուր։ Դուք պատկերացրեք, որ ձեր մտքում էլ կա դրած մի տեսախցիկ, նայում է, նկարում է, ձայնագրում է, ամենը ինչ որ դուք մտածում եք, բայց խոսում եք ուրիշ բան։ Մտածում եք մի այլ բան, անում եք մի այլ բան։ Երբ այդ ժամանակ ես մտածում էի, որ բայց ինչի, ապրում եմ, ոչ մեկին չեմ խաբում, ոչ մեկին չեմ թալանում, ոչ մեկի վատը չեմ ուզում, ոչ ոքի չեմ նախանձում։ Այո, իբրև թե բոլոր այդ ամբողջ մոդելը իդեալական ու մոտ իդեալականին պահպանում եմ։ Իհարկե չես մտածում, որ դու իդեալական ես, բայց գոնե մտածում ես, որ մոտ ես դրան, հա։ Բայց այս ամենը ասելուց հետո, երբ նա ասաց, այ դու մի հատ պատկերացրու, որ ամեն տեղ կա դրած տեսախցիկներ ու բոլորը, նույնիսկ ենքո բոլոր թաքուն տեղերը քեզ հետևում են, այո, հետևում են, ու դու կտեսնես, թե ինչ է տեղի ունենում։ Ու փորձեցի ես ինքս այսպես դնել ինձ այդ ռամկաների մեջ։ Ճիշտ է, առաջին մի շաբաթը մի փոքր դժվար էր, ամեն պահի հիշել, վայ, ինձ հետևում են։ Բայց եթե ցանկանում ես, նաև անում ես։ Այսպես սկսեցի ես ինքս ինձ հետևել։ Վարկանիշ եք բարձրացնում, ու գիտեք ինչ է տեղի ունենում, ժողովուրդ ջան։ Իսկապես դուք ձեզ բռնացնում եք այնպիսի նուրբ կետերի վրա, որ դուք երբեք կյանքում չէիք մտածի, որ դուք այդ բանը կանեիք։ Որովհետև երբ ուզում ես դա անես, ուզում ես մտածես անգամ այդ մասին, անմիջապես դու հիշում ես, որ քեզ ինչ որ մեկը նայում է, քեզ ինչ որ մեկը հետևում է, ինչ որ մեկը նստած է քո ուղեղի մեջ ամել։ Ու երբ որ դու գիտակցում ես արդեն այդ գիտակցումն է գալիս, որ դու սխալ բան ես անում։ Նաև ուրեմն դու դատում ես, չէ, որ ճիշտը որն է, ուրեմն իմ արարքը սխալ, այսինքն սխալի գիտակցումը բերում է նրան, հանգեցնում է նրան, որ մարդը էլ չի կրկնում այդ սխալը։ Եթե մենք անում ենք ինչ-որ բան, մենք չենք գիտակցում, որ դա սխալ է։ Բայց երբ արդեն մենք մեզ բռնացնում ենք մեր սխալի վրա եւ հասկանում ենք, որ դա սխալ է, ինչու է սխալ, այսինքն փոխվում է գիտակցություն մեր մեջ։ Եվ որոշ ժամանակ այսպես ապրելով մարդը, այստեղ այնտեղ բռնացնելով իրեն իր այդ փոքրիկ սխալներ, որ թվում է թե փոքրիկ է, վերջում դու տեսնում ես, որ հսկայական մի, չգիտեմ, համակարգ ամբողջ գիտակցական է փոխվում։ Եվ այսպես ընդամենը 2 թե 3 ամիս անց արդեն ես 80 ու այնքան արագ էր բարձրանում այդ վարկանիշը։ Անմիջապես 80, 85, 90, այ բայց որ արդեն 90-ից հետո
Այն որ այն ամեն մեկը բարձրացնելը, այն 0.1-2-ը բարձրացնելը, որ զտում ես քո մեջ, այն իդեալականն ես արդեն թողում են, մաքրան-մաքուրն ես թողում են, արարչականն ես թողում են։ Այո, Աստված։ Արագ էլ իջնում է այդ 0 ամբողջները։ Այո։ Մի չնչին ասենք չկշռադատված խոսք ու կարող է այո անկում ունենալ։ Այո, այսինքն բարձրի վրա։ Այնտեղ էլ են մեզ դատում հենց դրան համապատասխան, մեր վարկանիշին համապատասխան։ Այսինքն եթե դու ունես այսքան վարկանիշ, եթե դու այս մարդն ես, դու իրավունք չունես դու այս սխալը գործելու։ Քո վարկանիշով հանդերձ։ Այո, Այսքանը այն ինչը վարկանիշի մասին։ կարող է ներվել ցածր վարկանիշով մարդկանց, ներվել ինչ առումով անտեսվել նրանց պարագայում շատ բարձրի դեպքում շատ ավելի խիստ է գնահատվում։ Եվ կարծում եմ ամեն ինչ ասվեց վարկանիշի վերաբերյալ, երբ որ մենք վերահսկում ենք մեր վարքագիծը եւ դա դառնում է արդեն ապրելակերպ, մենք այլևս այլ կերպ չենք էլ կարողանում ապրել։ Դա դառնում է նորմա, դառնում է սովորական ապրելակերպ, նորից ասեմ, ու այլևս դժվար չի լինում անընդհատ լարվել, մտածել, ինքնըստինքյան գնում է առաջ, եւ ես մի անգամ էլ եմ ասել եթերով, այս ճանապարհը ընտրում են ուժեղները, ովքեր ավելի ուժեղանում են, միայն առաջընթացը տանում է միայն դրան։ Այժմ ուզում եմ խոսք տրամադրել մեր թիմակից անդամներին։ Մարետա ջան, սկսենք քեզանից։ Մարետա Դումիկյան։ Ողջունում եմ բոլորին։ Գիտեմ, որ այստեղ հավաքվածները որևէ մեկը պատահական չի եկել այսօր այստեղ։ Հավաքվել ենք համախոհներով ու քանի որ խոսքը գնաց հոգու վարկանիշի վերաբերյալ, ասեմ, որ այստեղ չի կարող լինել մեկը, ով հոգու վարկանիշը շատ ցածր է, որտեվ հոգու կանչն է, որ բերել է ձեզ այստեղ, եւ մենք բոլորս համախմբվել ենք արարչական գիտելիքների բացահայտման շուրջ։ Այսինքն եկել է ժամանակը, որպեսզի հասկանանք որտեղ է ճշմարտությունը, ինչպես կարելի է զտել, ինչպես հոգով, սրտով զգալ այդ ձգման ուժը ու փորձել գիտակցաբար բացելու այդ գիտելիքները։ Ինչպես գիտեք, ես այդ ճանապարհին եմ եւս, ես էլ եմ փորձում ինձ համար գտնել այդ գաղտնիքները, բարձել ու այդ ճանապարհին, փնտրտուքի ճանապարհին հանդիպեցի մեր սիրելի Լիլիթին եւ Գոհարին։ Ես էլ ձեզպես փորձեցի տեսանյութերի միջոցով հասկանալ ու հասկացա, որ տալիս է ռեզոնանս, այսինքն ձգում է այն ինչը որ իրենք ասում են, այսինքն գիտակցաբար, ենթագիտակցաբար հասկացա, որ այստեղ կա ճշմարտություն ու սկսեցի ինձ հուզող հարցերը, որոնք բազմաթիվ էին, հերթով այսպես բարձրաձայնել ու երբ որ մտածում ենք, որ օրինակ կան այնպիսի գիտելիքներ, որը մեզ հանրամատչելի չէ, մեզ տրված չէ, թաքնագիտության մեջ է, որ փորձում ենք փնտրել, բարձում է դրանք այնքան էլ թաքուն չեն ու դրանք այնքան հասանելի են, որ կարելի է ուղղակի ճշտել եւ կա այդպիսի մեկը, պարոն Ռուբեն Գրիգորյանը, ու միջոցով մենք ցանկացած մեզ ուզող հարց փորձեցինք հարցնել, ճշտել եւ ստանալ այնպիսի պատասխաններ, որը կարծես դրված էր հենց ամենավերևում, բայց մեզ համար անտեսանելի էր։ Ու այդ փնտրտուքի ճանապարհին, այդ հարցերի բարձման ճանապարհին այնքան գիտելիքներ բացվեց, որ ես իմ գիտակցական կյանքում ապրելով այսքան տարիներ, ինքս ֆիզիկայի, ինֆորմատիկայի բնագավառի ներկայացուցիչ լինելով, ուսուցիչների հետ եմ աշխատանք կատարում, հիմնականում վերապատրաստումներ, կրթության գիտության նախարարության կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնում եմ աշխատում ու այդ իմ փնտրտուքը բերեց ինձ այս ճանապարհով հասցրեց պարոն Ռուբեն Գրիգորյանին ու իմ հարցեն, երբ որ ես ստացա վերջնական
այնպիսի պատասխաններ, որ շշմել կարելի է, բացվեցին այնպիսի գաղտնիքներ, որոնց հիման վրա հիմա արդեն ես ուրիշ արժե համակարգով եմ ապրում, փորձում եմ ապրել, փորձում եմ իմ շրջապատում եւս տարածել այդ գիտելիքները, որովհետեւ երբ որ ապրում ես ու կղզիացած ես ապրում, դա ապրելու նման չէ, որովհետև դու ուզում ես նաև քեզ հետ լինեն, քո շրջապատում լինեն այնպիսի մարդիկ, ովքեր հասկանում են, փորձում են, ձգտում են ապրել հատանոզական օրենքներով, այսինքն այն սրբազան օրենքներով, որոնք գրված են եւ դիցերի համար եւ մեզ համար, փորձում ենք ձգտել ապրել այդ օրենքներով։ Ինչպես գիտենք, կան պատվիրաններ, օրացույց տոնացույցում էլ կան այդ պատվիրանները, որոնք արդեն հստակ ճշգրտված պատվիրաններն են, դուք էլ կարող եք ընթերցել։ Ուրեմն, երբ որ ապրում ենք այդ օրենքներով, անկախ մեզանից բարձրանում է մեր հոգու եւ մարմնի համատեղ վարկանիշը։ Դա ինքնըստինքյան է լինում։ Դա ոչ թե մենք ասում ենք ապրենք, որպեսզի բարձրանա, այլ ոչ։ Ապրում ենք եւ բարձրանում ենք։ Ինչու, որովհետեւ մեզ համար նախագծված է հենց այդպիսի ճանապարհ, որպեսզի մենք կարողանանք հենց այդ ճանապարհով հասնել այն, ինչը նախատեսված է Արարչի կողմից ստեղծված էակներին։ Այսինքն մենք այդ գիտելիքների փնտրտուքով փորձեցինք ճշգրտել, հիմա էլ ձեր ձեռքերում է արդեն այդ օրացույց տոնացույցը, որտեղ ճշգրտված են ամեն մի դետալ, չկա որևէ բաց թողում, որովհետև բավականին երկար ժամանակ ենք աշխատել, պարոն Ռուբեն Գրիգորյանը ամեն տառը, նույնիսկ այնտեղ ամսանուններ ունենք, որոնք օրինակ փոխանցվել էր Անանյար Շիրակացու կողմից, այդ մանրամասները կկարդաք ներսում, մենք գիտենք, որ բավականին երկար ժամանակ այդ գիտելիքները թաքցված էին արդեն մեզանից, նույնիսկ Անանյար Շիրակացին, երբ որ փորձել է ճշգրիտ ներկայացնել, այնտեղ եւս սխալմունքներ կային, մենք դա հիմք վերցնելով, փորձեցինք ճշգրտելով, գտնել արդեն զուտ այն, ինչը արդեն զտված, մաքրված, ճշգրտված հիմա ներկայացված է ձեզ։ Պարզվեց օրերի քանակը, որը շատ կարևոր է, 8 թվի մասին դեռևս ինձ թվում է կխոսենք, որովհետև 8 թիվը դա այն սրբազան թիվն է, որը շատ կարևոր է։ Ինչպես գիտեք, երբ որ պատտում ենք այն անվերջությունը հենց այնպես չի, 8-ի գրության ձևը հենց այնպես չի, որ այդպիսին է։ Այսինքն մենք հատելով, եթե հնարավորություն ունենք հատենք անմահության սահմանը, ինչու չանենք դա, որովհետև բոլորը ունեն այդ հնարավորությունը։ Մենք արարված ենք այդ սիստեմայով։ Երբ որ հատում ենք այդ շեմը, արդեն բացվում է ուրիշ հնարավորություններ։ Այսինքն ապրելը ինքնանպատակ չէ, վերջնական չէ, կա շարունակություն, կա հնարավորություն ունենալու այդ շարունակությունը։ Ճշգրտված այդ գիտելիքները, որոնք ձեր ձեռքում են, գիտենք նույնիսկ այն ամսանունները, օրանունները, ժամանունները ճշգրտված, եթե բացում եք, ինչպես աղջիկներն ասեցին արդեն ամառվա եղանակի հետ տարվա եղանակների հետ կապված այդ ճշգրտված բացված տարբերակները նույն ամսանունների դեպքում է այդպես, այսինքն լրիվ տրամաբանության հիմքերով է այնտեղ գրված, այսինքն մեզ տրված է այդ գիտելիքները, որ տար առ տար արդեն ճշգրտված տարբերակով։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել պարոն Ռուբեն Գրիգորյանին, նախ եւ առաջ շնորհակալությունս հայտնել Արարչին, Սուրբ Սրբոց երկնային երկրային տեր տիրուհիներին, դիցերին, աղջիկներին, պարոն Ռուբեն Գրիգորյան, որ այս պահերն ընձեռվեց եւ մենք բոլորս հավաքվեցինք միասին եւ սա կարծում եմ շատ լավ մեկնարկ է բոլորս որպեսզի բռնենք այդ ուղին, որովհետև շատ կարևոր ժամանակահատված է, լինելու է այնպիսի օրեր, որ մաքրման ճանապարհն է արդեն սկսվել, արդեն գիտեք ինչ որ վերևում է տեղի ունենում, հաջորդիվ արդեն ներքևում։ Այսինքն դա իհարկե, այսպես ասած, պայմանական բաժանում է, բայց քանի որ արդեն մենք այդ ժամանակահատվածում ենք ապրում, պետք է բոլորս փորձենք մեր ներդնումն ունենալ այս գործում, տարածել արարչական օրենքները, ապրել այդ օրենքներով, օրինակ հանդիսանանք բոլորի համար։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրից,
այստեղ ներկա գտնվելու եւ միասին այս հաճելի ժամանակը մեծ գիտելիքներով փոխարկելու համար։ Մենք էլ քեզ ենք շնորհակալ, սիրելի Մարետա։ Մարետան համակարգողը եւ դիզայներն է մեր տոնացույց օրացույցի, որի համար նրան շատ շնորհակալ ենք։ Աշատ Հարությունյան։ Բարև ձեզ հարգելիներս, ես ուրախ եմ, որ մարդկանց այսպիսի մեծ քանակ եմ տեսնում, որոնք որ ուզում են վերադառնալ նախնյաց ճանապարհ։ Պատկերացրեք այս աշխատանքները, որ կատարվում է, տոնացույցը դա ահռելի մի հատ գործ է, որ արվել է։ Ես ասել եմ ինչ է, էլի 5 րոպեում կնստեմ, էդի կսովորենք, էլի ինչ է, չի, բայց պարզվեց, որ սա մի ամբողջական ակադեմիական գործ է եւ պետք է մանրամասն իրան ուսումնասիրեն։ Իրականից որ գոհ ենք, որ կա Ռուբեն Գրիգորյանը, գոհ ենք այն թիմով, որ իր հետ աշխատում ենք։ Կոնկրետ պատմական թեմաներով ենք ճշտումներ կատարում եւ պատկերացրեք, երբ որ դու գիտես, որ ճշտումների ժամանակ այդ զրույցի մասնակից են դիցերը, դուք պատկերացնում եք, ինչպես եք դուք լինում նստած, այդ ասեղների վրա, չէ՞, որտեղ քեզ հետևում են։ Իսկ ինչպես է մարդիկ են զգում, երբ հանկարծ Ռուբեն Գրիգորյան ասում է, գիտես, քո հարցին հիմա ով է պատասխանում։ Մտածում եմ, ինչ որ դից է էլի պատասխանում, մեկ էլ ասում է երկնային եւ երկրային տիրուհի Անահիտան է պատասխանում քո հարցերին։ Չգիտեմ, պատկերացնում եք այդ մոմենտը ես ոնց էի։ Սառա ոնց ուրախալի է, որ արժանացել եմ նման վերաբերմունքի ու հաջորդ օրը էլի մի հատ սյուրպրիզ, հաջորդ երկնային տիրուհին է խոսում, այս է միգեն։ Թեմաներ էինք ճշտում եւ հիմա ես կասեմ մի բան, որի մասին աղջիկները խոսացին, վարկանիշի իջեցումը ոնց է կատարում, ինձ հետ կատարվել է, էդի, ես կասեմ, ինչպես է կատարում։ Դուք մարդու հետ զրուցում եք, այդ մարդը քեզ հետ հոգևոր թեմայով վիճում է, դու կուլտուրայի զոհ ես գնում, իրան չես պատասխանում, ասում ես, լավ էլի մեծ մարդ է, ասեմ կվիրավորվի եւ այլն, թեման էլ պատկերացնում եք ում մասին էր, Գրիգոր ոնց են ասում իրան։ Ես իրան ասում եմ Գրիգոր Պիղծ, որտեւ ինքը հենց Պիղծ է, բյուզանդական գործակալ, պարզել ենք ինքը ով է, հայ ազգի հետ 0.001% անգամ կապ չունի, մայրական, հայրական գծով Յահուդա։ Հիմա այդ թեմայով վիճում ենք, ինձ համար շատ հարգելի մարդու հետ, ինքը ջեմարանավատ մարդ է, մի մոմենտ ես պարզապես կուլտուրայի զոհ գնացի, բայց այդ ճլնգոցը ես լսեցել, որ գնաց իջավ։ Դրանից հետո ես որոշեցի երկար ժամանակ դադարեցնել ընդհանրապես հանդիպումը իր հետ։ Որտեղ ամեն անգամ ես ճլնգոց չեմ ուզում լսել, իր պատճառով կամ ես ստիպված պետք է լինեմ շատ դաժան իրան պատասխանել, հիմա էլ մարդը հասնի ինֆարկտի, ես դա չէի ուզենա։ Այնպես որ վարկանիշի պահը էդ է։ Աշխատանքը աղջիկները բացատրեցին ոնց է, ամեն մեկը ունի իր անհատական գործելու ոճը, ինքը գտնում է այդ ոճը, որտեղ իրան հուշում են անդադ։ Երբ որ մենք սկսում ենք աշխատել, մեզ հետ սկսում են աշխատել եւ պարտադիր չէ որ դուք փսփսոց լսեք ականջին, չգիտեմ ինչ որ բան լսեք։ Խոսքի օրինակ իմ մոտ լինում է, ես զգում եմ, որ ինձ նոր նկարում են ձեզ, այդքան մի բան, օրինակ։ Ես իսկույն զգում եմ, որ այս պահին են նայում են ու գոհարի ասած երբ որ հիշում ենք ընդհանրապես
շատ վատ վիճակ ա լինում, երբ որ դու անդադ ստիպված ես լինում մտածել, որ ախպեր ես քայլ արի, տեսնես իրանք ինչ է մտածում այդ քայլի շուրջ, բայց հայտնում ես այդ ինքդ ես քեզ սկսում վերահսկել, սա շատ կարևոր է, ոչ թե դու ընդհանրապես խորհուրդ են տալիս չվախենալ ոչ մի բանից։ Վախը այն կողմից է, այն կողմի հետ էլ հաշվարկարը սկսվել է։ Իհարկե մերոնք էլ կան թերացումների համար, մենք էլ ենք թերանում, պատիժի իսկույն կրում ենք եւ խնդիրը ինչն է, խնդիրն անում է, որ պարզապես այս զարթոնքը ես երազում եմ, որ հայության մեջ շատ լինի։ Երբ որ ինձ ասում են աշխարհում այսքան մարդ, ասում, էսի էլի էսա կգանք, ասեն մենք ենք ձեզ բերել այս ճշմարտությունը, ու մարդկանց ես ասում եմ, ախպեր, աշխարհի հազարավոր ծայրամասերում կան կենտրոններ, ուֆոլոգիայի եւ այլն, սուտից մտից տեղեկություններ են տարածում, մենք ունենք ստեղ այդ կենտրոնը, մենք չենք ասում, որ էդի կա, կապը կա, շնորհիվ Ռուբենի, եւ ես իսկականից շատ ուրախ եմ այդ շփման համար, որ իր հետ գնում եմ, մեր հայոց պատմությունն ենք ճշտում, ասեմ ձեզ, որ պատկերացրեք մարդուն ասում ես, Հայկի բելի ճակատամարտ են, չէ՞ ասում, մարդուն ասում ես, ախպեր, ոնց կարա բելը Հայկի հետ կռվի, պատկերացնում ես, ասում, ինչ ես դու ասում, այսինքն թորը Հարազատ եղբայրներ են հայտնվել։ իրար դեմ հելնեն ու կռվեն, այսի ոնց եք դուք պատկերացնում, այսինքն պատերազմ եղել է հայկյանների եւ նեբրովթյանների միջեւ, ոչ թե sense։ Եվ հետո մենք ասենք գնացինք Բաբելոնը, սկսեցինք պարզել, չէ, ու ես այնքան ուրախացա, որ մենք հայերս Բաբելոնի անունը մենք ունենք հայերեն տարբերակով։ Պատկերացնում եք ինչա։ Շնանոց, այնտեղ շանլել հաչում են, էլի sense։ Ես որ այդ անունը Ռուբենի միջոցով արդեն ճշտեցինք, հիմա ձեզ ասեմ մի հասարակ բառ, այդ տառերը հիմա հաշվեք քանի տառ է։ Օծը 6 տառ է, չէ։ 6 անգամ ես խեղճ Ռուբենին ստիպեցի այ բուբենը սկզբից մինչև վերջ անդադ ասել, որտեղ այնտեղ էտա գնում, հա չէ, ու հետո պատկերացեք օրինակ ասինքն երբեմն սխալ է, չէ՞ լսում, նորից է հետ դառնում, նորից է գալիս։ Ու երբ որ մարդուն դու ասում ես այս բանը, այդքան ինքը հեշտ ստանում է այդ ինֆորմացիան, իրան թվում է, թե այդ ինֆորմացիան այդպես հեշտ էլ մեզ է հասել, չէ՞։ Ես օրինակ այնտեղ նստած երբ հավերչացնել ու վերջում ասեմ ինչ մեծ համբերություն ունես ու մեկ էլ ասում բայց ամենահամբերատարը իրանք են որ մեզ համբերում են այնպես որ ես ձեզ խորհուրդ եմ տալիս իսկականից ծանոթանալ այդ տոնացույցին ծանոթացեք նաև այն գրքի մեջ եղածներին նորից վերընթերցեք գրքի մեջ գրվածները տառ վերընթերցեք որտեղ ամեն մի միտք բազմից կրկնելով քո մեջ ինչ որ նոր բան է բացում նորովի ես մոտիկանում այդ հարցին եւ ինչ վերաբերում է պատմության նորից եմ ասում բնակավարին ես ուրախ եմ որ Տիկին Անժելան էլ է այստեղ մենք իր հետ սարսափելի բան ենք մեր վրա վերցրել Պիտի ճշտենք հայոց պատմությունը, ուրիշ ձև չկա, մարդկանց կարող է քեֆներին կպնի, այսպես, այնպես, հիմա լավ, մարդու քեֆին կպնում է, որ ես ասում եմ Գրիգոր Պիղծ։ Իմ քեֆին է կպնում է, որ ինքը ասում է լուսավորիչ։ Ասում եմ 90 միլիոն եւ ավելի 12000 տարվա ընթացքում ստեղծված գրականությունը վառողին եք դուք անվանում լուսավորիչ։ 90 միլիոն գիրք ամբողջ մեր գրադաներից ոչնչացել 99 միլիոն Աշոտ ջան 99 միլիոն Կներես կլորացրել եմ որ հիշեմ պլյուս մինուս 9 միլիոն որ հիշեմ տան իա այդպես է հարմար Հիմա լավ որ մենք ստե մասնակցում ենք դուք գոհ եք որ մասնակցում հա դե հաշվեք որ ինքն էլ էլի ստեղ տեսեք ինչ խումբ է ուղարկել որ ձեզ հետ խոսեն
դե ծանոթ ունեք, հենաստե ծանոթ ունեք։ Շնորհակալություն ձեզ բոլորի ցանկանում եմ հոգևոր, ֆիզիկական այդ իսկականից որ այդ Աստվածաշնչում մի ճիշտ բառ կա գրված, երբեմն կարելի է էլի ճիշտ բառեր գտնել, որ ասում է կատարյալ եղեք այնպես, ինչպես ձեր երկնային Տերն է կատարյալ։ Խոսքը արարչի մասին, այսինքն կատարյալ եղեք Սուրբ Սուրբոց համայն տիեզերքի արարչին նման, իր նման կատարյալ եղեք։ Շնորհակալություն։ Տիկին Անժելա, եթե խոսք ունեք, սիրով հրավիրում ենք։ Ես նույնպես ուզում եմ ողջունել բոլորիդ։ Շատ հաճելի է այս հանդիպումը։ Այս հանդիպումը իհարկե չէր կայանա, եթե չլիներ Ռոբեն Գրիգորյանը եւ նրա շատ հետաքրքիր, շատ ակտիվ օգնականները։ Իսկապես շատ հետաքրքիր բաներ եք մեզ համար բացահայտում։ Ինձ թվում էր 30 տարի ես պատմություն եմ ուսումնասիրում, ինձ թվում էր արդեն այլևս ոչ մի բան չունեմ ուսումնասիրելու, բայց պարզվեց, որ շատ ու շատ բան ունեմ, եւ այդ բանում իսկապես մեզ օգնում է Ռոբեն Գրիգորյանը։ Եվ մտածում եմ, որ պետք է իսկապես գրել նորից պատմությունը, մի քիչ խմբագրելով։ Իհարկե, ճշմարտանման բաներ էլ կան մեր պատմության, մեր սովորած պատմության մեջ, բայց այնուամենայնիվ կա նաև այնպիսի բան, որ մենք չենք իմացել։ Ես վերջերս Արմավիրի մասին եմ ուսումնասիրություններ անում, որտեղ Արատայի հետ կապված է ինքը, այնտեղ պատկերացնում եք պեղումների ժամանակ հայտնաբերված նյութերի մեջ եղել են կույտերով վառված մագաղաթներ։ Եվ դա եղել է հենց քրիստոնեության ընդունման ժամանակ, կույտերով, պատկերացնում եք, եւ սեպագիր արձանագրությունները բեկորներ, ջարդված, Արմավիրը Արատան է իհարկե, Արմավիրի ամբողջ սեպագիր արձանագրությունները, ուրեմն 1712 թվականին Պարսից խանը, Երևանի խանը որոշում է Սարդարաբադում կառուցի բերդ։ Պաշտպանական նպատակներով, որպեսզի ամուր լինի, որոշում է օգտագործել Արմավիրի շինությունները, պատկերացնում եք Արմավիրի շինությունները, եղած շինությունները, քանդում են ամբողջ Միշնաբերդը, քաղաքային, նույնիսկ գերեզմանները, բոլոր քարերը վերցնում տանում են Սարդարաբադի բերդն են կառուցում։ Իսկ կառուցելու ժամանակ բնականաբար ջարդում են այդ ամբողջը, սեպագրերը, բարեբախտաբար այդ Սարդարաբադի պատի շարվածքի մեջ հայտնաբերվել է Արգիշտի խինիլի կառուցման սեպագիրը, որը Արգիշտի առաջինը թողել է, որ ինքը այդ Արմավիրից մի քիչ հեռու Արաքսի ափին կառուցել է իր նոր քաղաքներից մեկը, Արգիշտի խինիլին, եւ իր անունով կոչել Էրեբունին հիմնադրելուց հետո Արգիշտի խինիլին։ Բարեբախտաբար դրա մի փոքր հատվածը, փոքր չէ, այնպես որ կարողանում ենք հասկանալ, որ դա հենց Արգիշտի խինիլի կառուցման մասին է։ Այսպիսի վիճակում ենք մեր պատմությունը մեզ հասել, մագաղաթի կույտեր եւ սեպագրերի կույտեր ավերված։ Հա, Պարսիկին շատ պետք չէր մեր պատմությունը, իրան պետք չէր, որ մենք մեր պատմությունը ունենանք։ Եվ դրա համար անխնա օգտագործել են ամբողջ Արմավիրի քարերը, մեր Արատայի եւ Արմավիրի քարերը։ Այնպես որ այսպիսի պատմություն է մեզ հասել ցավոք, եւ մենք այսօր փշուր հավաքում ենք ամեն ինչ։ Եվ այս ժամանակ մեզ իհարկե օգնում է Ռոբեն Գրիգորյանը։ Ես ինքս շատ եմ դիմել իրեն, հաճույքով իր հետ համագործակցում եմ եւ շատ բան եմ ինքս ինձ համար բարձել։ Հենց միայն այն, որ Արատան Արմավիրն է, դա ինձ համար շատ մեծ բան է, բայց մինչև այնտեղ Արատա, նոր Արատա հիմնելը եղել է ուրիշ Արատա, այսպիսի հետաքրքիր պատմություն կա, որի մասին պատրաստվում ենք գրել եւ Աշոտը եւ ես երևի կգրենք այդ մասին նոր մեր գրքերում։ Մի խոսքով շատ հետաքրքիր է այս ամբողջը, որ մենք տեսնում ենք, բոլորիս շատ պետք ամբողջ հայ ժողովրդին։ Ես հիմա օրացույցի մասին խոսելով, ես իհարկե տոմարով չեմ զբաղվել, բայց այնուամենայնիվ այնտեղ շատ հետաքրքիր բաներ կա, որոնցից միայն մեկի մասին ես կուզենամ ձեզ բարձել։ Ուրեմն ուսումնասիրությունների ժամանակ ես նայում եմ, այս վերջերս էլ հեռուստատեսությամբ մամուլով անդադ խոսում են, որ օրինակ այսպիսի մի բան եմ կարդում վերջերս, ասորիները տոնում են իրենց 6769 թվականը։ Լավ, ասորիները ինչի՞ այդքան շատ եղան։ Մենք տոնում ենք 4000
492 թվականը, երբ որ Հայկը Բելին հաղթեց, այս մեր հաշվարկների, ըստ Ալիշանի հաշվարկների այս թվականն է։ Ուրեմն մենք 4492 թվական ենք տոնում, ասորիները 6769 թվականը, հրեաները 5770 եւ այդ պատկերացնում եք ինչ է կատարվում։ Հիմա բարձրում է փաստորեն, որ տոմարը փաստորեն մենք կորցրել ենք մեր տոմարը եւ հիմա նորից գտել ենք մեր տոմարը։ Այս հրանով է շատ հետաքրքիր ինձ համար։ Այս հարցերի պատասխանները վերջապես այս օրացույցի հրատարակումով ես ստացա, որ հայկյան օրացույցը 14000, հա, ինչքան 678 Ահա, դե տեսեք, իսկ այդ 14000-ը որտեղ, հիմա որ մենք տոնենք 4000-ը որտեղ, պատկերացնում եք ինչ հետաքրքիր բան ենք հիմա այսօր մենք իմացել։ Եվ այսպեսով շատ հետաքրքիր է այս ամենը, այստեղ նաև կա, որ եզդիները մի քանի հազար տարի ունեն, ես վերջերս կարդացի, ասում եմ, լավ, եզդիներն էլ մեզնից շատ են, ուրեմն հետաքրքիր էր այս պայմանները, եւ շատ ուրախացա, երբ որ 14000-ի մասին ես իմացա։ Ասեմ նաև, որ ժամանակակից քաղաքակրթությունը, որը կոչվում է նաև հայկյան ժամանակաշրջան, 15000 տարեկան է մոտավորապես, եւ այս օրացույցը հենց ընդգրկվում է այդտեղ։ Այնպես որ օրացույցը շատ կարեւոր է բոլորիս համար, պետք է բոլորը շատ լավ ուսումնասիրեն եւ մեր պատմությունը գրենք այնպես, ինչպես որ պետք է։ Ինքը ասում է, որ մարդկության արմատը հանդիսանում է հայը։ Իհա ես էլ եմ ասում։ Հա, բոլորս ենք ասում։ Հա, դե դրա համար զարմանն է, որ մեր տոմարը այդքան 4000 տարեկան է, աստորիներն է 6000 տարեկան եւ ընդհանրապես էլ այսպես։ Այնպես որ շատ բան կա ասել։ Ներողություն, մենք չենք հակասում Հերունու ասածին, մեծարգո։ Իհարկե։ Անկամ եթե վերադառնանք քաղաքակրթությունների սկիզբ, իսկ մեր հետևորդները գիտեն, որ մենք 20-րդ քաղաքակրթությունն ենք ապրում, առաջին գոյացած պետությունը, որ անջատվել է նախնիների համայնքից, եղել է, այո, կրկին մերը։ Մենք առաջին ձևավորված ազգն ենք, ներողություն։ Ազգ եւ պետություն, այո, որը միլիոնավոր տարիների արդեն խոսակցություն է, ոչ թե 10 Եվ այս բոլորը ինչ որ մեր շրջապատող ազգերի ինչ որտեղ նախանձն է առաջացնում նաև։ Այդ ատելությունը, որ մեր հանդեպ կա մեր շրջապատի մեջ, բոլորը գալիս է մեր, այսպես ասած, լավը լինելուց, մեր զարգացած, կիրթ, արտաքնապես ամեն ինչով եւ հրաշալի պատմություն ունենք։ Մեր ամբողջ փաստորեն մեր լավը լինելը նաև մեր դժբախտությունն է, հասկանում եք, մեր դժբախտությունը գալիս է հենց մեր լավը լինելուց։ Այդպես որ պետք է իմանանք մեր պատմությունը, կարողանանք բոլորին պատասխանել այնպես ինչպես ճիշտ ենք համարում եւ ճիշտ է եւ ամեն ինչ շատ լավ կլինի։ Ես համոզված եմ։ Մեր հարցի պատասխանը, որ մենք առաջինն ենք, դրա համար ոչնչացնում ենք։ Այո, դե հա, ինչ որ մեկը այդպես էլ անում են, մեր առաջի ցեղասպանությունը չի կազմակերպվեց։ Հենց դրա համար այդ տարածքը փորձում էին առաջինը մեզ հանեցին այդ տարածքից, այդ փոքրասիական տարածքը, հայկական լեռնաշխարհի եւ շրջակա տարածքներ, առաջինը ցեղասպանություն կազմակերպեցին, մեզ հանեցին այնտեղից, որ մենք չլինենք այնտեղ։ Հետո հիմա սկսեցին սիրիացիներ, արաբներ, այն մյուս եզդիներ, քրդեր, դե քրդերի մասին չեմ ասում, որտեղ նրանք արժանի չեն խոսելու, որ իրենց մասին խոսենք։ Ամեն դեպքում տարածքը մաքրում են, բայց դա ես չեմ կարծում, որ ճիշտ պետք է լինի կամ կլինի, հնարավոր չի այդպիսի բան։ Մենք տեսանք, որ Թուրքիայի բնակչության 40-50% հայկական արմատներ ունի։ Մենք պետք է դուղությամբ աշխատենք նաև։ Մենք այնքան շատ բան ունենք անելու, որ այսօր չենք անում, բայց վաղը հաստատ կանենք։ Իսկ հիմքերը պետք է ստեղծվի։ Իսկ հիմքերը ստեղծում է Ռուբեն Գրիգորյանը եւ մեր պատմաբանները նաև, որոնք հասկանում են, որ պետք է իրական պատմությունը ներկայացնենք։ Այո։ Դուք ասեցիք Անգլիստի մասին։ Այո։ Եվ որքան ես հասկացա, երկու արատա է եղել։ Այո։ Լանոր ենք բարձել։ Ասեմ ձեզ, Արտակ Մովսյանը դրա վերաբերյալ արատայի վերաբերյալ նա իր ամբողջ կյանքը նվիրել է համարյա թե արատայի ուսումնասիրությանը։ Հիմա ձեր ասած արատան եւ Արտակ Մովսյանը, որ ներկայացնում է մյուս արատան, երկրորդ ասենք։ Գավուկչյանն էլ ասենք, հա, Գավուկչյանն էլ էր ներկայացնում, Մարտիրոս Գավուկչյանը։
Առաջինը նա է Արատայի մասին խոսել։ Գավուշյանին էլ շատ գիտել։ Դե շատ առաջինը նա է Արատայի մասին խոսել։ Ակադեմիական, պատմագիտական հաստատությունները ընդհանրապես չգիտեն։ Ես գիրքը Հովիկ Ներսյանին կարծում եմ գիտեք, չէ՞։ Վերցեք գնացել եմ Հայաստանի Հանրապետության Սպասը կասեմ, ճշմարտությունը սաման չունի։ Վերցրեք գիրքը գնացել եմ Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրենի մոտ Աշոտ Մելքոնյանի։ Ասում եմ, այս սա Հովիկ Ներսիսյանն է, դուք ծանոթ եք այս գրքի հետ։ Ասում եմ, ոչ։ Ինչ որ է։ Հիմա ձեր ինքը նոր շրջանի մասնագետ է, հնագույն շրջանի մասնագետ չի։ Դե հավանան դեպս չի ուսումնասիրել այդ շրջանը։ Դե հիմա Զորավոր հայ ձեր ներկայացած Արատը եւ Արտակ Մովսյանի Արատայի տարիների, հազարամյակների կամ դարերի ինչ տարբերություն կա։ Ոչ մի տարբերություն, պարզապես տեղանքի տարբերությունն է։ Արտակ Մովսիսյանը հենվելով Գավուկչյանի վրա, ասացի վրա, դա պետություն էր մեծ ներկայացնում եւ քարտեզել գծել էր, գրել էր Արատա պետություն մեծ, բայց պարզվում է Արատան քաղաք պետություն է, ոչ թե մեծ տարածքով պետություն։ Այդքան տարբերությունը դա է ընդհանրապես։ Մարտիրոս Գավուշյանը նաեւ բան Երևանում Երևանի կառուցման որպես ամրոցի։ Ես ծանոթ եմ իր աշխատանքին։ 600 զինվոր, 600 զինվորներ նաև բերում է Կայազոր Սասունից բերում է։ Խաթից, որպեսզի Կայազոր կանգնացնել բանից։ Ուրեմն ձեր ասած, այստեղ ուրեմն տարբերություն չկա, ձեր ասած եւ Արտակ Մովսիսյանը։ Արտակ Մովսիսյանը ասում պետություն էր համարում մեծ տարածքով, իսկ հիմա ապացուցում ենք, որ դա եղել է Արմավիրը։ Արմավիրը եւ Մեծամորի այդ տարածքում։ Այդքան նեվազում է։ Քաղաք-պետություն է սա։ Փոքր պետություն։ Այո, քաղաք-պետություն, ինչպես որ շումերական ուռներ ժամանակային, ինչպես սոցիալ անտառները Արմավիրը։ Այո, կային։ Ես այդ մասին հիմա գրում ենք։ Ներողություն, պարոն Սարգսյան, երբ որ ընթացքի մեջ է կհրապարակվի Այո, գրում ենք։ պատմության վերաբերող մեր հաջորդ հատորը, այդտեղ մանրամասն տեղեկան։ Այո, սոցիալ մասին կա անպայման։ Մի խոսքով ես իմ խոսքը ավարտեմ, շնորհակալություն նույնիսկ Ռուբեն Գրիգորյանին, Լիլիթին, Գոհարին եւ Շնորհակալություն նաև ձեզ, Տիկին Տերյան։ Ձեր հարցը Արատայի մասին ես ասեմ, որ դուք իմանաք ինչ ուղով ենք հիմա մենք գնում։ Արատան դա մի փոքրիկ քաղաք էր հայկական ահռելի մի կայսրության մեջ, հայկական, որ ընդգրկում էր ամբողջ փոքր Ասիան, ընդգրկում էր մեր այս Հայաստանը, որ մենք ասում ենք մեծ հայք, ընդգրկում էր Միջագետքը շումերների հետ միասին վերցրած։ Արատան ընկնում էր Եփրատ եւ Արածանի գետերի այդ արանքում, Արատան այդտեղ մի հատ փոքրիկ քաղաք ա եղել, որի մասին ինձ կակրած ուղղորդողը եղել է Արտակ Մովսիսյանի գիրք։ Այնպես որ ես շատ ուրախ եմ, որ դուք կարդացել եք դրա մասին, լավ եք արել, որ չկարդաս ոնց ուսումնասիրես։ Այդ հայկական կայսրությունը դաշնությունների պետություն է, դաշնային պետություններ է, որի մեջ մտնում են հետերը, ապրիս, դե համ հարցը գիտես, համ տալիս ես։ Շնորհակալություն, որ դու պատասխանեցիր։ Հարգելի ընկերներ, մենք այսօր պատրաստ ենք պատասխանելու ձեր հարցերին։ Խնդրեմ, կարող եք հղել ձեր հարցերը, հաղորդման այս երկրորդ բաժնում կպատասխանենք ձեր հարցերին։ Մաքուր, այո։ Այո։ 100%։ Մաս 20-րդ հաղորդմանը վերջում անդրադարձակ, որ մեկ րոպե, դիմել Սուրբ Դիցհալդին քրիստոնեությունից դուրս գալու եւ 9-րդ օրը հաթանոզների հետևորդը դառնալու համար։
մի փոքր կմանրամասնել, ես դա չպատկերացրեցի, եթե կարելի է։ Քանի որ ժողովուրդ ջան գործում է երկու համակարգ եւ մենք բոլորս գիտենք, որ քրիստոնեությունը մեր հակառակ կողմի համակարգն է եւ վերջին 2000 տարիներում Եվ բոլոր կրոնները։ այո, եւ բոլոր կրոնները բնականաբար, այսինքն նրանք բոլորն էլ ծագում են քրիստոնեությունից։ Ինչ է կատարվում, երբ մենք այս համակարգում ենք գտնվում, անկախ մեր կամքից, երեխա տարիքում են մեզ կնքում, թե մենք երիտասարդ տարիքում, թե հարսանիքից առաջ ուղղակի ստիպում են գնալ կնքվել, բնականաբար սա մտածված է այս ամենը։ Մենք գտնվում ենք հակառակորդի տիրույթում, եթե անգամ նույնիսկ մենք դա չենք գիտակցում։ Եվ մեր հայրենակիցները, երբ օրհնություն են խնդրում Սուրբ Դիցերից եւ Սուրբ Սրբոց երկնային Տեր տիրուհիներից, նրանց իհարկե օգնություն հասնում է, բայց գոյություն ունի այսպիսի մի պայման։ Հաջորդ պահին կարող են նրանք էլի նույն հակառակ իրավիճակում հայտնվեն, ինչ որ նախկինում էին օգնությունից առաջ։ Ինչ են ասում իրենք։ Եթե գոյություն ունի երկու համակարգ եւ կամքի ազատություն եւ մարդը ընտրել է քրիստոնեությունը, այսինքն դու հոժարական գիտակցաբար դու գտնվում ես այդ տիրույթում եւ նրանք են քո պատասխանատուները։ Եթե մենք ուզում ենք, որովհետև մկրտության կամ կնքվել, որ ասում ենք, ծիսակարգը կոնկրետ նշանակություն ունի։ Բոլոր փուլերը այդ ծիսակարգի մեզ տանում են դեպի ազատ կամքից զրկում։ Եվ երբ մեր կողմի արամազդի սերնդի դիցերը հասնում են օգնության, հակառակորդ կողմը նրանց ասում է. Ինչ գործ ունես այն մարդու հետ, ով գտնվում է իմ տիրույթում։ Ես եկել եմ քո տիրույթ եմ մտել քո տիրույթում գտնվող մարդուն, ինչ որ մի բան եմ անում, օգնություն եմ ցույց տալիս կամ ինչ որ մի լավություն կամ վատություն։ Ինչ գործ ունես դու այստեղ եւ իրենք բախվում են իրար այս պահին։ Այսինքն մարդը ինքը իր ազատ կամքի արդյունքում գտնվում է այնտեղ եւ իրենք էլ ասում են, եթե դուք ուզում եք, որպիսի մեր օգնությունը եւ պաշտպանությունը ձեզ լինի մշտական եւ լիարժեք, հապա անցեք մեր տիրույթ, որպիսի մենք կարողանանք ձեզ լիարժեք պաշտպանել։ Եվ ինչպես է տեղի ունենում մեկ տիրույթից մյուս տիրույթ անցնելը։ Քանի որ մենք գիտենք, որ Սուրբ Դից Հալդը եւ Սուրբ Դից Խալդը նրանք են պատասխանատու մարդկանց ծրագրերի համար, նրանք են գրում մարդկանց ծրագրերը, որտեղ է մարդը գտնվում, ինչ է անում, ոնց է անում, ինչ ծրագիր է կազմում, ոնց է առաջնորդվում, ով է առաջնորդվում, նրանք էլ իրենց մոտ գրանցում են այս փոփոխությունները։ Կոնկրետ քրիստոնեության հետ կապված այս համակարգից համակարգ փոփոխությունը, տեղափոխությունը նրանով զբաղվում է Սուրբ Սրբոց Դից Հալդը։ Այսինքն, եթե մենք որոշում ենք կայացրել, եթե մենք վստահ ենք, որ մեզ պետք չի քրիստոնեությունը եւ ուզում ենք դառնալ հատանոզների հետևորդը, մենք հատանոզ դառնալ չենք կարող։ Մենք ընդհանրապես նրանց հետևորդը կարող ենք դառնալ, որովհետեւ հատանոզ դեռ դառնալու համար մենք պետք է այն բոլոր հատի գրած սրբազան օրենքներին հետևենք, որպեսզի դառնանք, այո, իսկ մենք նույնիսկ անգամ տեղյակ չենք, որոնք են այդ օրենքները։ Այնպես որ մենք կարող ենք ընդհանրապես դառնալ նրանց հետևորդը, նրանց պաշտպանության ներքո գտնվել եւ մեծ հույս ունենալ, որ մի օր կարժանանանք, որպեսզի նրանք կիսվեն իրենց օրենքներով մեզ հետ, ինչպես արել էին շատ տարիներ առաջ, այսինքն քաղաքակրթության սկզբում, երբ Հայկը եկել էր եւ իր հետ բերել էր այս օրենքները, նրանք բոլորը 1800 եւ այլ ավել դիցերով եկել էին, հիմնել քաղաքակրթությունը, կիսվել մեծահոգաբար այս 350 սրբազան օրենքներով եւ մենք մինչ նրանց հեռանալը համարվում էինք հատանոզներ, որովհետեւ նրանց հետ միասին ապրում էինք այս սրբազան օրենքների ներքո։ Երբ նրանք հեռացան, մենք աստիճանաբար շեղվեցինք այս օրենքներից եւ կորցրեցինք, իսկ նրանք մեզ չեն վերադարձնում եւ շատ ճիշտ են անում։ Այնպես որ մենք կարող ենք դառնալ նրանց հետևորդը, առաջին 1 օր շրջվելով արևելք, խաչ անելով 2 անգամ 4 մատները միացրած, 2 անգամ, եւ խնդրել Սուրբ Սրբոց Դից Հալդին,
տալով նրա անունը եւ տիտղոսը 3 անգամ։ Որից հետո հայտնում եք ձեր որոշման մասին, որ ես այսինչյանս որոշում եմ կայացրել, որպիսի դուրս գամ քրիստոնեությունից, խնդրում եմ ընդունեք իմ որոշումը։ Հալդը իր մոտ գրանցում է։ Այս գործողությունը օրվա ընթացքում պետք է կատարեք 8 անգամ, ամենատարբեր ժամերի, երբ ձեզ հարմար է։ Խնդրելուց հետո շնորհակալություն եք հայտնում եւ խաչ եք անում եւս 2 անգամ։ Եվ այսպես 8 անգամ այդ օրվա ընթացքում։ Հաջորդ օրվանից սկսած հաշվում եք 8 օր, 9-րդ օրը դիմում եք նորից Հալդին, նույն սկզբունքով, խնդրելով նրան, որ դուք նորից որոշում եք կայացրել եւ ցանկանում եք դառնալ հատանոզների հետևորդը։ Խնդրում եք, որպիսի ձեզ ընդգրկի հատանոզների հետևորդների շարքում։ Վերջում խաչ եք անում, այս գործողությունը նույնպես կրկնում եք օրվա ընթացքում 8 անգամ տարբեր ժամերի։ Այսինքն մենք այս 10 օրերի ընթացքում ստացվում է դիմելու ենք 2 անգամ, մեկը դուրս գալու համար 1 օր ամբողջական եւ մեկն էլ ամենավերջում, երբ որ այդ տվյալ օրը չենք հաշվում 8 օր միջանկյալ եւ 9-րդ օրը դիմում ենք ընդունելու, որպեսզի նրանք մեզ ընդունեն հատանոզների հետևորդ։ Կարծում եմ հասկանալի էր։ Շատ վաղուց։ Համաձայնեք Վազգեն Գևորգյանի թեզերին առաջարկած։ Ես կփորձեմ պատասխանել, բազմիցս փորձել ենք հասկանալ սկզբունքը։ Անկեղծ եմ ես ձեզ ասում։ Նախ դիցերը բացարձակ հերքում են որևէ բան, ճշմարիտ չկա դրանց մեջ, անկեղծ ասած, մինչև վերջ ինքս չեմ էլ հասկանում։ Բայց ինչը որ հասկանալի է կամ հնարավոր է հարցնել, ձևակերպել, ասում են, որ այդտեղ գիտական ոչինչ չկա։ Վազգեն Գևորգյանի վերաբերյալ է։ Ես ամեն տարի օգոստոսի 11-ին գնում եմ Սյունիքի մարզ, որտեղ նաև Վազգեն Գևորգյանն է ներկա լինում, և այդ խումբը գիշերը ժամը 3-ին, որտեղ որ հավաքվում եք, տեսնում ենք Օրիոնի համագործակցությունը ինչպես է ձևավորվում, ես 2 տարի այն աշխով տեսնում եմ, դա ինչպես կբացատրեք։ Այդ թեզը առաջ էր բերել հենց Վազգեն Գևորգյանը և նա էր այդ ճանապարհը բացահայտել։ Եվ ինչ է դա նշանակում, կասեք, մենք չենք հերքում, նման տիեզերական երևույթ կա։ Ինքը ուղղակի ասում է, որ այդ համաստեղությունը, այսինքն օգոստոսի 11-ը չի համարվում մեր նավասարդը, Նավասարդ չասենք, օգոստոսի 11-ը Հայկի և Նեբրովթի ճակատամարտում մեր հաղթանակի օրն է, որը մեր տոնակցություն հենց հաղթանակի օր է կոչվում։ Եվ դա մեր նոր տարվա հետ կապ չունի։ Բացարձակ։ Իսկ ինքը որ ասում է 12 ամսից բացի կա նաև 13-րդ ամիսը եւ 1 շաբաթ։ Ոչ, դա էլ է հերկվում։ Այսինքն հենց 12 ամիս է։ Այո, այո։ Եվ չկա 28 օրանոց ամիս։ Նման բան գոյություն չունի։ 30 կամ 31 օր են բոլոր ամիսները։ Այսինքն փետրվարը, որ մի ամիս 29-ն է լինում, մի ամիս 28, դա Ոչ, չկա։ այդպիսի բան իրականում չկա։ Դա շեղումներից մեկն է։ 30 կամ 31 օր։ Իսկ Վազգեն Գևորգյանն ասում էր, որ ինքը աստղադիտակներով, բաներով լրիվ նայել է, ինքը ապացույցներ ունի, դա ինչպես կարող ենք։ Ներողություն, մենք ձեզ փոխանցում ենք այն, ինչ որ ասում են 3.5 միլիոն տարեկան դիցերը, թե ինչ է ասում Վազգեն Գևորգյանը, որ այստեղ ներկա էլ չի, եկեք չքննարկենք։ Խնդրեմ։ Ոնց սուրբ սրբոտ երկնայի երկրային դեր արամասաճար կա Հայաստանում։ Արևելյան մեր ներկայիս Հայաստանում գոյություն չունի, եղել է Արդահանում
Եվ եթե չեմ սխալվում, Ուրհայի մերձակայքում, եթե սխալվում եմ ինձ կներեք, 2 տաճար ընդամենը եղել է, նա տաճար ունենալու իրավունքը միշտ զիջել է կանանց, եւ շուտով կավարտվի 3-րդ տաճարի շինարարությունը, որն ինչպես գիտենք, Իսպանիայում է, Անտոնիո Գաուդիի այդ հսկայական կառույցը, այո, Սուրբ Ընտանիք կոչվող տաճարը։ Ինքը 100 տարի է, եթե ոչ ավել կառուցվում է, այս տարի, եթե չեմ սխալվում, պիտի ավարտվի կառույցը։ Ինչու չի համարվում 3 տաճար, որովհետև դեռ անավարտ է 3-րդը։ Իսկ Գագիկ Ծառուկյանի տաճարը որ կառուցվում է, ինչ կասեք։ Ժամանակավոր է, կասենք միայն դա։ Այնտեղ հատ դիցի սրբավայրն է եղել եւ հենց լեռն էլ կոչվում է հատի այո անունով, հատ իս, այսինքն հատ դից, ավելի շուտ այդպես է եղել եւ ժամանակի ընթացքում այն կվերականգնվի։ Դա մաքուր կռապաշտություն է, անձեն աչքով էլ երևում է։ Ինչին այս համակարգը բացարձակ դեմ է։ Ընդհանրապես, եթե կրոններին է դեմ, կռապաշտությանը ինչպես կվերաբերվի։ Իսկ այդ դեպքում արձանը լիարժեք կառուցվել է, թույլ տրվել է դիցերի կողմից։ Ժամանակը ցույց կտա։ Մենք հատուկ հարցում չենք արել դրա վերաբերյալ, որովհետև շատ ավելի լուրջ պրոցեսներ են սկսվում ամեն օր, ավելի արագացված, ավելի ճակատագրական, արձանի ճակատագիրը առանձնապես էական չի այս բան։ Ես այս հարցով մեկ անգամ հարցրել եմ պարոն Ռուբենին, ինչքան կտևի այս արձանի գոյատևումը, իհարկե սա շատ շուտ էր, բայց քանի որ տիեզերքում իրադարձություններ են փոխվել եւ այլ կերպ են զարգանում իրադարձությունները, բնականաբար այս թվերը փոխվում են։ Այն ժամանակ դիցերը պատասխանել էին, որ ամենաշատը 20 տարի այդ արձանը այդ տեղում կմնա։ Բայց վերջերս երբեք չենք հարցրել եւ քանի որ գիտենք իրադարձությունները ինչպես են զարգանում, շատ հնարավոր է որպեսզի այդ ժամանակները շատ կրճատվեն։ Խնդրեմ։ Իսկ ասենք դուք ինչպես եք զգում, երբ որ ինչ-որ բան ձեզ ասում են, պետք է գրեք, ինչպես եք զգում ներկայացնել դիցի ներկայացումը։ Ներողություն, երևի դուք քչերից եք, հուսամ միակն եք, որ տեղյակ չեք ինչ սկզբունքով է կապը կայանում եւ ինչպես ենք մենք ստանում ինֆորմացիան։ Մենք ինքներս չենք այդ կապը հաստատում, այլ Ռուբեն Գրիգորյանը եւ նրա ստացած ինֆորմացիան մենք այո գրի ենք առնում։ Չանելինգի միջոցով կներեք։ Որևէ տերմին գործածել իմաստ չունի, որովհետեւ կապի այդ ձևը, որի մանրամասները մենք չենք բացահայտի ձեզ այսօր, գոյություն ունի երկրագնդի վրա միայն Ռուբեն Գրիգորյանի հետ։ Հետադարձ կապ ցանկացած վայրկյանին, օդում, ջրում, ցամաքում, տրանսպորտում, որ կարող է ունենալ մարդը երկրագնդի վրա դիցերի հետ, ունի միայն Ռուբեն Գրիգորյանը։ Խնդրում եմ այս փաստը երբեք չմոռանալ։ Ըստ ձեզ մեր հայոց ճակատագիրը բարի օգուտ մեզ լուծվելու է։ Անշուշտ։ Եթե մեզ խելոք պահենք։ Գիտեք ինչ, այն ազգերը, ովքեր անգամ կմտածեն հայի ոչնչացման վերաբերյալ, տեսնում ենք, թե ինչ է կատարվում, պետք է արդեն հետևություններ անենք։ Եթե գոյություն չունի հայ ազգը, չի կարող գոյություն ունենալ այո, առհասարակ քաղաքակրթությունը։ Այսինքն նրանք ոչ մի կերպ դա թույլ չեն տա։ Եթե անգամ պետք լինի հայ ազգի ներկայացուցիչների փոքրիկ հատված վերցնել եւ մնացածին բնաջնջել, նա դրանք կանեն, բայց չեն թողնի, որ հայի տեսակը վերանա։ Եվ մեր խնդիրն ու նպատակն է հենց հայության փրկությունը։
ուղագի իմաստով։ Մնացածի հետ ինչ կկատարվի, անկեղծ ասած, մնացածը կկողմնորոշվեն, բայց մենք օրհասական վիճակում ենք եւ քանակապես, եւ տնտեսապես, եւ բարոյապես թույլ տվեք ասել, քաղաքականությունից չենք խոսում, ավելի ծանր ժամանակ մենք չենք ունեցել։ Այնպես որ մեր սթափության կոչն է սա։ Եվ մեր հաղթանակը լինելու է այս համակարգին վերադառնալը։ Սրանով է մեկնարկվելու մեր հաղթանակը։ Այլապես, եթե գնում այլասերում ամբողջ աշխարհում, կվերանան բոլորը, առաջինը հայը եւ մնացածն նրանց հետևից։ Եթե չկա հայը, իմաստ չկա մնացածի։ Ողջունում եմ բոլորին այս դահլիճում, շատ շնորհակալություն կազմակերպելու համար, քանի որ օրացույց է փոխվում կյանքում, իմ հարցը վերաբերվում է աուտիզմ հիվանդությանը։ Ասացեք, խնդրեմ, ինչպես կարող ենք այդ խնդիրը լուծել, ինչպես կարող ենք օգնել նմանատիպ երեխաներին եւ տվյալ դեպքում, որ Սուրբ Սրբոց դիցին դիմել։ Շնորհակալություն։ Գիտեք, շատ անհատական է, քանի որ մենք բոլորս գիտենք, որ աուտիզմը դա հիվանդություն չի եւ դա տրվում է, դա գալիս է հոգու հետ, ուրեմն գալիս է պատիժ տվյալ հոգուն եւ բնականաբար ընտանիքին, որտեղ որ պետք է բնակվի տվյալ հոգին, մարմինը։ Կա այսպիսի մի հանգամանք, երբ ժամանակի ընթացքում նա կրում է իր համապատասխան պատիժի պատժաչափը, դիցերի կողմից մեղմացվում է նրա վիճակը, բերելով մի ստաբիլ վիճակի, որը որ չի խանգարի նրա կյանքն ապրելուն մինչ իր կյանքի վերջ։ Եվ այդպես մարդը ապրում է, բայց անհատական դեպքերում պիտի փորձենք ուղղակի դիմել պարոն Ռուբեն Գրիգորյանին, հարցում անելով կոնկրետ տվյալ անձի վերաբերյալ եւ տեսնենք ինչ կասեն իրենք, որովհետեւ կան դեպքեր, որ դիցերը իսկապես ընդառաջ են գալիս, բայց կան դեպքեր բացարձակապես մոտ անգամ չեն գալիս։ Նայած ում մասին է խոսքը, նայած ինչ չափի է այդ պատիժը։ Նույնիսկ նրանք իրավունք չունեն, այսինքն խախտելու արարչի այս դրվածքը։ Կխնդրեմ կապվել հետո ինձ հետ, թողնել տվյալները եւ մենք կարողենք փորձել ճշտել։ Հնարավոր է նրան օգնություն ցույց տալ, թե ոչ։ Եվ ում կարելի է դիմել։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Այստեղ հարց առաջացավ, ինչու պատիժ եւ ինչու ընտանիքին։ Ոչ միայն ընտանիքին։ Ընտանիքն է մեղավոր։ Սա մեկ օրվա համար չի, երբ որ մենք մարդուն տեսնում ենք, մենք չգիտենք, քանի կյանքեր է ինքը ապրել, ինչերի մեջով է անցել, նախկին կյանքերում ով է եղել եւ ինչ արարքներ է գործել։ Բնականաբար նման երեխայի, նման հոգուն որպես պատիժ չեն ուղարկի այնպիսի մի ընտանիք, որը իր նախկին կյանքերն ապրել է ճիշտ, մաքրեմաքուր եւ արժանի չի դրան, այսինքն այստեղ երկու ստեկ համապատասխան պայմաններ են ստեղծվում, այսինքն արարիչը նայում է, ում կարելի է ուղարկել, որ եւ ծնողը դաս կքաղի ինքն իր արարքների համար, այսինքն կկրի իրեն համապատասխան պատիժը, որը ինքը նախկին կյանքերում թույլ է տվել եւ տվյալ հոգին էլ բնականաբար իր նախկին կյանքերի համար թույլ տված պատիժի համար կստանա ինչ որ ստացել է։ Այսինքն սա որոշում է արարիչը եւ չեմ կարծում, որ նա մեզանից լավ գիտի իրեն այս հոգիների անցած կյանքերը եւ նրանց ապրածները եւ նրանց արածները ու չարածները։ Շնորհակալություն։ Ահա, մեկ րոպե խնդրում եմ։ Ներողություն։ Կամ վերապահորեն վստահ եք Գրիգորյանին։ Ժամանակը բավարար չի ձեր հարցին պատասխանելու համար, որովհետև անթիվ անհամար փաստեր, վկայություններ, օրինաչափություններ, մի քանի տարվա մեր կենսագրությունը պատմել չենք կարող այս դահլիճում։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, բացահայտումներ տիեզերքից էջում, այնտեղ մանրամասնորեն խոսվում է մոտարապես 20-ից ավել եթերներ, այսպես դասախոսություններ եւ գիրքը կարող եք ձեռք բերել, շատ մանրամասն այնտեղ ինֆորմացիաներ կան այդ ամենի մասին։ Բարև ձեզ, ներեցեք, ես առաջին անգամ եմ ներկայանում
Առաջ անգամ ներկա լինում այսպիսի բանախոսության կամ հետաքրքիր հարց ու պատասխանի եւ զրույցի։ Իմ ընկերուս շնորհիվ ես իմացա պարոն Գրիգորյանի մասին եւ այս հետաքրքիր օրվա մասին։ Բազմաթիվ հարցեր առաջացան ձեր ելույթներից հետո եւ հարցումների եւ ելույթներից հետո ներողամիտ կլակ ես չեմ կարող այդ բոլոր հարցումները ուղղել, որովհետեւ եթե հարցումները ուղղեմ ամբողջ գիշեր եւ հաջորդ օրերը կշարունակվեն, բայց տարանջատել եմ որոշակի 1-2 հարցում, ներեցեք Տիկին Լիլիթ, այդպես Տիկին Լիլիթ, դուք ասացիք, որ ձեր խոսքի մեջ, եթե որքան որ չեմ սխալվում, ասացիք վարկանիշ ունեցող անդը, որը 20 թե 30% ունեցող վարկանիշ ունեցող անձի վերևից չեն մոտենում։ Հիմա ես հարցում ունեմ, շատ անգամներ եմ լսել, որ այդ մարդ, որը տվյալ հարցում կամ տվյալ բնակավարում բացարձակ գաղափար չունի եւ մոտենում են նրան։ Ես ձեզ հասկացա։ Այսինքն մարդը եթե այս գիտելիքների մասին որևէ գաղափար չունի, ինչով է մեղավոր։ Վարկանիշը գիտելիքը չի։ Վարկանիշը մեր բարոյական նկարագիրն է ավելի շուտ։ Գիտելիք ունենալը օգնում է, որ մենք ավելի բարձրացնենք այդ վարկանիշը։ Իրենք այդ անձը բարոյական վարկանիշով նորմալ է, գիտելիք տվյալ հարց։ Չի կարող լրիվ նորմալը 20% վարկանիշ ես ուղղակի Տիկին ասացի Գոհարի Տիկին Գոհարի նախադասությունը չծագել այդ հարցը ինձ։ Ինչպես կարող են լավ, այսպես ես բաց հասարակ լեզվով ասեմ։ Ասեք ոնց հարմար է։ Ինչպես կարող է տվյալ անձը, որ ինքը չգիտի բարձր վարկանիշով, ցածր վարկանիշով գիտելիք ունի, բայց նրան տրվում է բավական բաներ եւ այսօր այդ անձը կամ անձինք անում են այն ինչ որ իրենց վերևից տրվել է։ Այդ ինչպես հասկանալ։ Դա տրվում է այնքանով, որքանով որ նա արժանինքներ ունի։ Եթե տրվում է, ուրեմն այդ մարդը չի կարող ունենալ 20 կամ 30% անոց։ Եթե դուք չգիտեք վարկանիշը, ուրեմն այդ մարդը ունի այդքան վարկանիշ, երբ որ նրան տրվում է։ Շատ շնորհակալ եմ, այդ հարցը ինձ իրապես մտափոխեց, որ ներողություն, ինչի՞ց էիք ենթադրել, որի 20-ը իր վարկանիշը։ Որ ասաց, որ 20-30% ունեցող վարկանիշ ունեցող մարդը վերևից ինչպես կարող է մոտենալ եւ զրույցի մտնել հետը։ Չեն կարող։ Այո, բնականաբար չեն կարող։ Բայց եկել են զրույցի մեջ մտել են։ Որտեղի դուք չգիտեք ինչքան վարկանիշ ունի այդ մարդը։ Գիտեք տվյալ մարդու վարկանիշը։ Այո, գիտեմ։ Այո, գիտեմ։ Որտեղից գիտեք։ Այդ մարդուն գիտեմ։ Այդ մարդուն գիտեմ։ Ուրիշ հարցեր։ Ուրիշ հարց։ Ես ես հետո կմոտենեմ կասեմ։ Ուրիշ հարց Տիկնոջ հարցը եւ հիմա ես ինքս եմ մտածում այդ հարցի շուրջ ձեր պատասխանը ուղղակի չգիտեմ բանա զրույց է ուղղակի այ որ դուք ասեցիք կյանքի ասենք որ երրորդ կյանքում 20-րդ անգամ է ծնվել կամ 25-րդ անգամ մենք ոչ ոքս չգիտենք թե մենք որ երրորդ անգամ ենք ծնվել եւ հանկարծ հին մարդ որևէ հանցանք է գործում կամ տվյալ ընտանիքը նկատի ունեմ կամ տվյալ ծնողը կամ երեխան այդ երեխան ինչով է մեղավոր որ պատժվում է եւ նա ծնվում է հիվանդ Ես ներողություն եմ խնդրում ինչ որ դուք հարցնում եք բազմիցս պատասխանները հնչել են մեր եթերների ժամանակ դուք երևի քանի որ առաջին անգամ եք խնդրում եմ ձեզ նայեք այդ եթերները, դուք ձեր հարցերի պատասխանները հիմնականում կստանաք, ինչ եթե հարցեր հետո կմնան,
դուք կարող եք անհատապես ուղղել մեզ։ Եվս մեկ հարց, ներողություն եմ խնդրում։ Ներողություն, բոլորն այստեղ ունեն հարցեր։ Մեկ հարցից ավել չի կարելի, խնդրում եմ։ Կներեք, էլի մեկ Դուք ինձ հարց։ կգրեք, կզանգահարեք, ես ձեր հարցերին կպատասխանեմ։ Աստված դա էներգետիկ դաշտ է եւ Աստված դա լույս է։ Ինչպես կարող ենք Մութել է Աստված։ Եվ պատիժ։ Եվ սեր։ Այո, եւ գորություն։ Որ ասում են ոչ, Աստված միայն սեր է, ոչ, նման բան չկա։ Հնարավոր է որ դիցերը փորձություն տանող։ Ոչ, չէ՞։ Ոչ։ Հակառակորդ դիցերը իհարկե հնարավոր է, որ ձեզ որոշակի իրավիճակների առաջ կանգնեցնեն, բայց միևնույն է ձեր քայլերով է որոշվում ձեր ապագան։ Մենք մեր մեծ խնդիրը, մեծ սխալը այն է, որ մեր սխալները վերագրում ենք դիցերին, փորձություններին, բա մենք ինչի համար ենք։ Այդ դեպքում մի ուրիշ էլ դրանից կապված մի հարց էլ էլի, ասենք ես մեծ պայքարի մեջ եմ մտնում, մի խնդիր եմ ուզում լուծեմ։ Այդ խնդիրը չեմ կարողանում լուծել ու ուզում եմ իմանամ էլի, այդ գիտեմ որ իմ խնդրի մեջ մարդիկ, հատուկ մարդիկ կան, որ խանգարում են ու այդքան ինձ տառապանք են պատճառում։ Հիմա բայց ես վախենում եմ դիմեմ դից պատիժին ու դից, ասեմ կարող է կասկածների մեջ եմ ընկնում։ Որ դեպքում կարելի է դա հստակեցնել։ Լավ է որ այդ հարցը տվեցիք, այսպես ասեմ։ Պատիժ եւ վրեժ դիցերը այն դիցերն են, արամազդի սերնդի, որոնք ոչնչացված են։ Ինչու են ոչնչացված, որովհետեւ չեն կատարել իրենց գործառույթը մեր պաշտպանության, թշնամու պատժի։ Պատժին ու վրեժին մոռացեք։ Եվ ով է փոխարինում? Նեմեսիս օրինակ։ Այո։ Հա, ուրեմն Նեմեսիսի։ Ուրեմն դիմել Նեմեսիսին ճիշտ է, էլի։ Եթե վրեժի պատժելու խնդիր կա։ Ասենք մի փոքր կասկածի դեպքում էլ ասենք էլի, կարելի է ինչ-որ ներողություն խնդրել, որ կարող է ասենք մի բան են չլինի, բայց համոզված եմ։ Եթե համոզված չեք, ուրեմն դիմեք ամենին, դիմեք Սուրբ Հուդային, դիմեք Հալդին, Հայկին, բոլոր են դեպքերում, որտեղ չեք կողմնորոշում։ Հա, էլի պատժի ձևով, չէ, հաստատուն գիտեմ, բայց էլի կասկածներ։ Պատժի համար ասեցի։ Հա, շնորհակալություն։ Սեմինարի կամ լեկցիայի վերաբերյալ մոտակայք վաղ կլինի տենց մի բան։ Առաջիկայում պլանավորում ենք ամսի 1-ին ունենալ դասախոսություն սեմինար եւ ամսի 8-ին, մարտ ամսվա 8-ին։ Այո, նոր խմբին կարող եք միանալ մարտի 8-ին։ Դա տեղի է ունենում օնլայն, դասախոսությունները վճարովի են, առավոտյան կիրակի օրը, այսինքն ամսի 8-ին, առավոտյան ժամը 12-ին։ Բայց պետք է նախապես գրանցվեք, խնդրում եմ զանգահարեք կամ գրեք մեզ։ 15,000 դրամ Հայաստանից մասնակցողների համար։ Մեկ լեկցիան, հա։ Այո, 2 ժամվա դասախոսություն, 2-2.5 ժամ մոտավորապես դասախոսություն սեմինարը։ Շնորհակալություն ձեզ։ Հետևելով ձեզ, ես խնդրեցի քանի անգամ դուրս գալ հակառակորդի դերույթում եւ հետևել հեթանոսության։ Եվ տեղյակ լինելով ամեն ինչից, անկախ մեզանից մեր հարազատները նորից շարունակում են մկրտվել, այդ շարունակվում է։ Հիմա ես կարող եմ ներկա լինել այդ մկրտությանը, բայց մնալ իմ սկզբունքներին հավատարիմ։ Այո։ Այո, կարող եք եւ կարող եք դիմել։ Այո, որպես ընտանեկան հավաքույթ ներկա լինել։ Շնորհակալ եմ շատ։ Ուղղակի քավոր կանգնել կնունքի եւ այլն իրավունք չունեք բնականաբար, եթե ատոնոսության հետևորդ եք։ Ինքան դժվար է, երբ որ ասում ես մի համակարգից մյուսը, միշտ ասում ես մենք չգործենք, լավ անենք, ճիշտ անենք, լավ անենք։
Մեղքի մասին մեր պատկերացումներն էլ պետք է վերանայվեն, որն է մեղք, որը մեղք չի, և այստեղ արդեն ճշգրտվում են ազատության մասին մեր պատկերացումները, մենք աղավաղված պատկերացումներով ենք ապրում, որովհետև ազատությունը այն սանձարձակությունը, բարձի թողի, անպատասխանատու վիճակը չի, ինչ այսօր ամենուր տիրում է։ Ազատությունը խիստ սահմաններ ունի, խիստ։ Ճիշտ սահմանները հասկանալ և պահել, այս սա մեծագույն մեր խնդիրն է։ Խնդիր չի, սա է մեր գործը, մեր նպատակը։ Շնորհակալություն հարցերի համար, հարգելի ընկերներ։ Մենք ուզում ենք նաև մեր խորին շնորհակալությունը հայտնել Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանի տնօրինությանը և աշխատակազմին այս գեղեցիկ դահլիճը մեզ տրամադրելու համար։ Եվ հրավիրում ենք ձեզ բոլորիդ մեր բակային հատված օգտվելու մեր հյուրասիրությունից և միասին նշելու նոր տարին։